Սաղմոսներ 51 Դպրապետին Դավթի Սաղմոս իմաստության, երբ Դովեկ Եդովմացին Սավողին պատմեց, թե ահա Դավիթն Աբիմելեքի տանն է։ Ինչու է հզորը պարծենում չարության անօրենությամբ, իր լեզվով զոր հանապազ անիրավություն խորհեց, սուր ածելիի պես սրեց իր նենգությունը, բարությունից ավելի չարություն սիրեց և արդար խոսքերից ավելի անօրենություն։ Նա ամեն տեսակ կործանար խոսքեր և նենգավոր լեզուներ սիրեց։ Դրա համար Աստված կկործանի նրան իսպառ, կխլի և կհանի նրան իր բնակավայրից և նրա արմատները կենթանի երկրից։ Կտեսնեն արդարներն ու կերկյուղեն, կծաղրեն նրան և կասեն. Սա այն մարդն է, որ Աստուն իրեն օգնական չարեց, այլ իր հույսն իր մեծ հարստության վրա դրեց և զորացավ իր նանդրությամբ։ Իսկ ես նման եմ Աստծու տան պտղալի ձիթենու, հուսացի Աստծո ողորմության հավիտյան և հավիտյանս հավիտենից, քեզ հավիտյան գողություն պիտի մատուցեմ հարածիդ համար և սպասեմ քո անվանը, որովհետև քաղցրես քո սրբերի առջև։ Սաղմոս 52 Դպրապետին ողպագին Դավթի Սաղմոս իմաստության Անզգամն ասաց իր սրտում Աստված չկա, ապականվեցին և պղծվեցին իրենց անօրենությունների մեջ, բարություն անող ոչ ոք չմնաց։ Աստված երկնքից նայեց մարդկանց որդիներին, տեսնելու թե կա մի իմաստուն, որ փնտրում է Աստծուն։ Բոլորը միասին խոտորվեցին և անպիտան դարձան, բարի գործող չկա ոչ իսկ մեկ հոգի։ Միթե չեն իմանում անօրենություն գործողները, որ ուտում են իմ ժողովրդին հացի կերակրի պես և չեն աղոթում Աստծուն։ Այնտեղ պիտի երկյուղի մատնվեն, որտեղ վախ չկա, որովհետև Աստված պիտի ցրի մարդահաճոների ոսկորները, պիտի ամաչեն և մատնվեն ամոթի, որովհետև Աստված անարգեց նրանց։ Սիոնից ով պիտի տա Իսրայելի փրկությունը։ Եբ Տերը իր ժողովրդի ընկերությունից վերադարձնի, Հակոբը պիտի ցնծա և Իսրայելն ուրախ պիտի լինի։ Սաղմոս 53 Դպրապետին քնարով Դավթի Սաղմոս իմաստության, երբ զիփացիները եկան և Սավողին ասացին, ահա Դավիթը թաքնվել է մեզ մոտ, ով Աստված, քո անունով փրկիր ինձ, և քո զորությամբ արդարացրու ինձ, ով Աստված, լսիր աղոթքս, ականջդիր իմ խոսքերին, ոտարները արձակվեցին ինձ վրա, հզորները կյանքս խլել ուզեցին, և քեզ Աստված իբրև իմ օգնական չհամարեցին։ Ահա Տերն է իմ օգնականը, և Տերը իմ հոգու պահապանը, դարձնելով չարը թշնամիներիս վրա, կորցնելու նրանց քո ճշմարտությամբ, ես իմ կամքով քեզ զոհեր պիտի մատուցեմ, և պիտի խոստովանեմ քո անունը Տեր, որովհետև բարի է։ Իմ բոլոր նեղություններից փրկեցիր ինձ, և իմ աչքը տեսավ թշնամիներիս կործանումը։ Սաղմոս 54 Դպրապետին քնարով Դավթի Սաղմոս իմաստության Ով Աստված, ականջ դիր իմ աղոթներին և մի անտեսիր իմ խնդրանքները, նայիր ու լսիր ինձ, քանզի ձանձրության մեջ տրտմեցի և խռովվեցի թշնամու ձայնից և մեղավորի պատճառած նեղությունից, անիրավությամբ սխալվեցին իմ մասին և բարկությամբ ողբայեցին իմ դեմ, սիրտս խռովվեց իմ մեջ և մահվան երկյուղ եկավ վրաս, աուդող եկավ ինձ վրա և խավարը ծածկեց ինձ, ասում էի մեկը լիներ աղավնու պես թևեր տարինց, որ թրջելով բարձրանայի, հեռանալով հանգստանայի անապատում։ Ակնկալում էի Աստծուց, որ փրկեր ինձ,
զայրույթի կարճ մտությունից փոթորկվող նեղսրտությունից։ Խորտակիր Տեր և բաժանիր նրանց լեզուները, քալմի, քանզի անզորություն, անօրենություն և հակառակություն տեսաքաղաքի մեջ։ Նրա պարիսների շուրջը գիշերցերեք անօրենությունը, չարիք և մեղք կան նրանց մեջ, և նրանց հրապարակներից չպակասեցին վաշխառությունն ու նենգությունը։ Քանզի եթե թշնամի լիներ նախատողը, գուցե համբերեի, կամ եթե ատելին լիներ իմ մասին դատարկ բաներ խոսողը, գուցե թաքնվեի նրանից։ Իսկ դու ով մարդ, ինձ հավասար ես, իմ առաջնորդն ես և իմ ծանոթը, իմ ու քո կերակուրը քո ներկայությամբ դու էիր քաղցրացնում, քանզի միաբանությամբ գնում էինք Աստծոտունը, մահը պիտի գա նրանց վրա և կենթանի դժոխ պիտի իջնեն, քանզի չարություն կա նրանց բնակավայրերում և նրանց մեջ։ Ես աղոթեցի Աստծուն և Տերն ինձ լսեց, երեկոյան առավոտյան և կեսօրին պատմեցի և ասացի և նա իմ ձայնը կլսի, խաղաղությամբ կփրկի հոգիս մերձավորներիցս, քանզի ուժգին հարձակվեցին վրաս։ Աստված կլսի և կխոնարեսնի նրանց, Աստված, որ ժամանակներից առաջ է, քանզի չեն փոխվում նրանք և Աստուց չեն վախենում, մեկնեց իր ձեռքը նրանց պատժելու, իսկ նրանք պղծեցին նրա օրենքները։ Նրա երեսի սրտմտությունից բաժանվեցին, բայց նա հասավ նրանց սրտերին, ձեթից ավելի փափուկ էին նրանց խոսքերը, բայց իրենք սլաքի էին նման։ Քո հոգսերը տիրոջ է հանձնիր, և նա քեզ կկերակրի, և արդարին հավիտյան սասանում չի տա։ Դու Աստված կիչեցնես նրանց ապականության վիհը, արյունահեղ և նենգավոր մարդիկ իրենց օրերի կեսին էլ չեն հասնի, իսկ ես Տեր քեզ կհուսամ։ Սաղմոս 55 դպրապետին ժողովրդի մասին, որ հեռացել էր սրբերից արձանագիր Սաղմոս Դավթի, երբ այլ ազգիները նրան բռնել էին գետում։ Ողորմիր ինձ Աստված, որովհետև մարդն ինձ կոխոտեց, պատերազմները հանապազդ նեղեցին ինձ, իմ թշնամիներն ամեն օր կոխոտեցին ինձ և շատերը բարձունքից մարտնչեցին իմ դեմ։ Ցերեկով թերևս կերկյուղեմ, բայց հույսս տիրոջ վրա կդնեմ։ Աստծով պիտի կատարեմ իմ գովաբանությունը ամբողջ ցերեկվա ընթացքում։ Աստծուն հուսացի և չեմ վախենալու, մարդն ինչ կարող է անել ինձ։ Ամեն օր իմ խոսքերն անարգեցին, նրանց չար խորհուրդներն իմ մասին էին, նրանք թող պանդուխտներ լինեն և գաղտագողի շրջեն գաղտի, հետապնդում էին ինձ, ինչպես հետապնդում էին հոգիս, իբրև ոչնչություն պիտի մերժես նրանց, բարկության պիտի հնազանդեսնես ժողովուրդներին, ով Աստված կյանքս կպատմեմ քեզ, քո առջև կդնեմ իմ արցունքները, ինչպես խոստացար դու ինձ, իմ թշնամիները թիկունք դարձրած պիտի փախչեն այն օրը, երբ աղոթեմ քեզ։ Ահա ճանաչեցի, որ դու իմ Աստվածն ես, Աստծուն պիտի օրհնեմ իմ բերանով, տիրոջը գովեմ իմ խոսքերով, Աստծուն հուսացի և չեմ վախենալու, մարդ ինչ կարող է անել ինձ։ Ինձնից են, ով Աստված ուխտերն իմ, որ քեզ պիտի մատուցեմ օրհնությամբ, փրկեցիր իմ անձը մահվանից, աչքերս արտասունքներից, ոտքերս գայթակղությունից, հաճելի կլինեմ տիրոջը առաջ ողջերի երկրում։ Սաղմոս 56 դպրապետին, ինչպես մի ապականիրը Սաղմոս Դավթի արձանագիր, երբ նա սավողի երեսից փախչել թաքնվել էր քարայրում։ Ողորմիր ինձ Աստված, ողորմիր ինձ, որովհետև քեզ հուսացի, քո թևերի հովանուն պիտի հուսամ, ինչև անօրենությունն անցնի։
Ահագեցի բարձրալ Աստծուն, իմ բարերար Աստծուն, ուարկեց երկնքից և ապրեցրեց ինձ, նախատեց ինձ կոխոտողներին. Ուղարկեց Աստված իր ողորմությունն ու ճշմարտությունը և գազաների միջից հոգիս ազատեց, քանզի դնջում էի ես խռովված, քանզի զենք և նետ են մարդկանց որդիների համար իրենց ատամները, իսկ նրանց լեզուները սուրսուս էր, բարձր ես երկինքների մեջ Աստված, և ողջ երկիրն է բռնել քո փառքը. Որոգայդ պատրաստեցին ոտքերիս, խոնարեցրին հոգիս, իմ առջև խորխորատ փորեցին, բայց իրենք ընկան նրա մեջ. Պատրաստ է սիրտս Աստված, պատրաստ է սիրտս օրհնելու և սաղմոսելու քեզ փառաբանությամբ. Արթնացիր փառք իմ, արթնացիր, սաղմոսերկությամբ և օրհնությամբ, և ես կարթնանամ առավոտյան. Պիտի վկայեմ քեզ Տեր ժողովրդների մեջ, և պիտի սաղմոս երգեմ քեզ ազգերի մեջ. Մեծ եղավ ողորմությունդ մինչև երկինք, քո ճշմարտությունը մինչև ամպերը, բարձր ես երկնքում Աստված, և ողջ երկիրն է բռնել քո փառքը. Սաղմոս 57. Դպրապետին, ինչպես մի ապականիրը Սաղմոս Դավթի արձանագիր. Արդարև արդարությամբ էին խոսում և ուղիղ էիք դատում մարդկանց որդիներ, քանզի այժմ իսկ ձեր սրտերում անօրինություն եք գործում երկրում, և ձեր ձեռքերը անիրավություն են նյութում, օտար եղան մեղավորներն իրենց մոր արգանդից սկսած, մոլորվեցին արգանդից և սուտ խոսեցին, նրանց սրտմտությունը նման է օձի, իժի, որ խցել էր իր ականջները, որպեսզի չլսիր ճարտար թովչի ձայնը և դեղ չառնի իմաստուն դեղատուից։ Աստված պիտի փշրի նրանց ատամներն իրենց բերաններում, Տերը խորտակեց առյուսների ժանիքները, թող նրանք անարգվեն հեղվող ջրի պես, նրա աղեղի լարման ժամանակ, թող տկարանան հալվող մոմի նման և սպառվեն, հուր ընկավ և արև չտեսան, դեռ իրենց փշերը չզգացած դժնիկի պես կենթանի կայրվեն բարկացած։ Ուրախ կլինի արդարը տեսնելով հատուցումը, և իր ձեռքերը կլվանա մեղավորի արյունով, և մարդը կասի, թե իսկապես արդարին վարձատրություն կա, և կա Աստված, որ դատում է նրանց երկրի վրա։ Սաղմոս 58. Դպրապետին, ինչպես մի ապականիրը Սաղմոս Դավթի արձանագիր, և Սավողը զորք ուղարկեց պաշարելու նրա տունը և սպանելու նրան. Աստված, փրկիր ինձ թշնամիներից, ապրեցրու ինձ նրանցից, ովքեր իմ դեմ են ելել, փրկիր ինձ անօրինություն գործողներից, ապրեցրու ինձ արյունահեղ մարդկանցից, ցանկացան որսալ ինձ, և հզորներն ինձ վրա հարձակվեցին, ոչ մեղք ունեմ և ոչ հանցանք, առանց մեղքի ընթացա և ուղիղ մնացի, ել իմ առջև և տես, Տեր զորությունների Աստված Իսրայելի, նայիր և պատժիր բոլոր հեթանոսներին, և մի ողորմիր անօրինություն գործողներին. Նրանք երեկոյան վերադառնալիս սոված կմնան շների պես, և կթափառեն քաղաքի շուրջը, նրանք կհաչեն իրենց բերաններով, սուր դրած իրենց շուրթերին, բայց ով պիտի լսի այս, քանի որ դու Տեր կծիծաղես նրանց վրա և կարամարես բոլոր հեթանոսներին, ով իմ զորություն, քեզ կապավինեմ, քանզի դու ես իմ օգնական Աստված, իմ Աստծու ողորմությունը կհասնի ինձ, և իմ Աստվածն ինձ ցույց կտա իմ թշնամիների տանջանքները, մի սպանիր նրանց, որ չմոռանան քո ժողովրդին, ցրիր նրանց քո զորությամբ և ընկճիր նրանց, որովհետև դու իմ պաշտպանն ես Տեր, իրենց բերանի մեղքերի
Եվ շուրթերի խոսքերի համար թող ընկղմվեն իրենց ամբարտավանության մեջ, անեծքի և ստության մատնվեն։ Բարկության հետևանքով թող սպառվեն և կորչեն, թող իմանան, որ Աստված տիրում է Հակոբին և երկրի բոլոր ծագերին։ Նրանք երեկոյան վերադառնալիս սոված կլինեն շների նման և կդառնան քաղաքի շուրջը, նրանք կսփռվեն ուտելու համար և երբ չկշտանան կտրտնջան։ Իսկ ես պիտի երգեմ Տիրոջ օրհնությունը, պիտի ցնցամ առավոտյան քո ողորմությամբ, քանզի դու եղար իմ պաշտպանն ու ապաստանը, իմ նեղության օրերի օգնականիմ, քեզ սաղմոս պիտի երգեմ, իմ ապավեն Աստված, իմ ողորմության Աստված։ Սաղմոս 59. Դպրապետին ինչպես անցած ժամանակների մասինը։ Սաղմոս Դավթի արձանագիր ուսանելու համար, երբ նա հրիմատնեց միջագետքի և Սոբայի ասուրիներին, իսկ հետ դառնալիս Հովաբ նաղի ձորում 12,000 մարդ կոտորեց։ Աստված, մերժեցիր և ավերեցիր մեզ, բարկացար, բայց պիտի գտաս մեզ, շարժեցիր երկիրն ու խրովեցրիր այն, բուժիր նրա հարվածները, որովհետև սասանվեց, քո ժողովրդին խստություն ցույց տվեցիր և մեզ հիմարության գինի խմեցրիր, երկյուղացներիդ նշան տվեցիր, որ կարողանան ապրել ուղեղի, աղեղի երեսից, ինչպես սիրելիներդ փրկվեցին, այնպես պահպանիր քո աչով և լսիր մեզ։ Աստված խոսեց իր սրբանից, պիտի ցնցամ, պիտի բաժանեմ սյուքեմը և վրանների հովիտը չափեմ, իմն է Գաղաադը և իմն է Մանասեն, Եփրեմն է իմ գլխի սաղավարտը, Հուդան իմ թագավորն է, Մովաբը հույսիս ավազանը, Եդոմի վրա պիտի ուղեմ իմ քայլերը, այլ ազգիները ինձ հնազանդվեցին։ Ով ինձ կտանի բերդաքաղաք, կամ ով ինձ կառաջնորդի մինչև Եդով, եթե ոչ դու Աստված, որ մերժեցիր մեզ և մեր զորքերի մեջ չեղար Աստված, նեղության մեջ մեզ օգնություն տուր, որովհետև ունայն է մարդու փրկությունը, Աստծով արիություն կգործենք և նա կարհամարի մեզ նեղողներին։ Սաղմոս 60. Դպրապետին քնարով, Սաղմոս Դավթի։ Լսիր, Աստված, իմ աղոթքները և ուշադիր եղիր, Տեր, իմ աղոթքին։ Երկրի ծագերից աղոթեցի քեզ այնքան, որ սիրտս նվաղեց, ժայռից ավելի բարձրացրիր ինձ, առաջնորդեցիր, հույսս եղար, հզոր աշտարակ եղար ինձ համար ընդեմ թշնամու։ Քո հարկում պիտի բնակվեմ ես հավիտյան և պիտի պատը սպարվեմ քո թևերի հովանու տակ։ Քանզի դու Աստված լսեցիր իմ աղոթները և քո անունից երկնչողներին ժառանգություն տվեցիր, օրեր ավելացրիր թագավորի տարիներին, օրեր սերնդե սերունդ, կան և կմնան հավիտյան Աստծո առջև ողորմությունն ու ճշմարտությունը նրանց համար, ովքեր կխնդրեն նրանից։ Այսպես պիտի Սաղմոս երգեմ քո անվանը հավիտյանս հավիտենից, և քեզ աղոթներս պիտի մատուցեմ օրս տորե։ Սաղմոս 61. Դպրապետին ինչպես Իդիթոմը, Սաղմոս Դավթի։ Անձնի միայն Աստծուն ապավինիր, որովհետև նրանից է իմ փրկությունը։ Նա է իմ Աստվածն ու իմ փրկիչը, իմ ապավենը, որ այլևս չսասանվեմ, մինչև երբ բոլորդ պիտի հարձակվեք մարդու վրա, սպանելու ծռած պատի և կոտրած ցանկապատի պես, բայց նրանք խորեցին միայն պատիվս նսեմացնել և ցանկացան իրենց ծարավին հագուրտ տալ, իրենց բերաններով օրնում էին, իսկ սրտերում անիծում։ Անձ իմ, միայն Աստծուն ապավենիր, որովհետև նրանից է իմ համբերությունը
Նա է իմ աստվածն ու իմ փրկիչը, իմ ապավենը, որ այլևս չսասանվեմ։ Աստուծ են իմ զորությունն ու իմ փառքը, Աստված է օգնականս և հույսս Աստծու վրա է։ Նրան հուսացեք ժողովրդների բոլոր ժողովներ, նրա առջև սփռեք ձեր սրտերը, քանզի Աստված մեր օգնականն է հավիտյանս հավիտենից։ Սակայն ունայն ու սուտ են մարդկանց որդիները, մեղանչում են իրենց կշիռներով և ունայնության մեջ են միասին։ Մի հուսացեք անիրավությունը, մի հուսացեք անիրավությանը և հափշտակություն մի ցանկացեք։ Եթե հարստություն գա առատությամբ, ձեր սրտերը թող չհոժարեն։ Աստված մի անգամ խոսեց և երկու բան լսեցինք։ Աստծուն է զորությունը, և որ դու ես հատուցում յուրաքանչյուրին ըստ իր գործերի։ Սաղմոս 62 Սաղմոս Դավթի մինչ նա գտնվում էր Հուդայի երկրի անապատում։ Աստված, Աստված իմ, քեզ եմ աղոթում առավոտյան, հոգիս ծարավ է քեզ, առավել ևս մարմինն իմ, ինչպես անջուր, ջոր և անապատ երկիր, որտեղ չկան ճանապարհ, այնպես պիտի քո սրբանում երևամ տեսնելու քո զորությունն ու փառքը։ Քանզի քո ողորմությունն ինձ համար ավելի լավ է, քան իմ կյանքը, և իմ շրթունքները պիտի գովեն քեզ։ Այսպես իմ կյանքում քեզ պիտի օրնեմ և հանուն քեզ ձեռքերս վեր բարձրացնեմ։ Ասես ճարպի պարարտությունից պիտի հագենամ, բերանս ցնցալի շրթունքներով քեզ պիտի օրնի։ Երբ հիշում էի քեզ անկողնուս մեջ, առավոտ շատ վաղ խոսում էի քեզ հետ, որովհետև իմ օգնականը եղար։ Քո թևերի հովանուն էր քո պիտի ցնցամ, քեզ հետևեց անձն իմ, և քո աչն ընդունեց ինձ։ Նրանք իզուր հետապնդեցին ինձ, թող երկրի անդունների խորքը մտնեն, թող սրի մատնվեն և աղվեսների բաժին դառնան։ Թագավորը հույսը տիրոջ վրա կդնի, բոլոր նրանով երդվողները թող պարծենան, թող խցվեն նրանց բերանները, ովքեր խոսում են անիրավություն։ Սաղմոս 63 դպրապետին Սաղմոս Դավթի, երբ քեզ աղաչեմ, լսիր աղոթներս Աստված, թշնամու վախից ազատիր հոգիս, թաքցրու ինձ չարերի ամբոխներից և անօրինություն գործողների բազմությունից, որոնք սուսերի պես սրեցին իրենց լեզուները և իրենց աղաղները լարեցին սառը գործերի համար, դառը գործերի համար, որ սրտով ուղիղներին նետահարեն գաղտագողի, հանկարծակի նետահարեն նրանց առանց երկյուղի, որոնք իրենց հոգիների մեջ զորացրին չարության խոսքերը, խորեցին իմ դեմ որոգայթ լարել և ասացին, Տերը չի տեսնում այս, անօրինություն ծրագրեցին, պատրաստ եղան գործելու։ Մարդու սիրտը անքննելի է, նրա միտքը նույնպես, բայց Աստված նրանց վրա տեղաց իր նետերը, և նրանք վիրավորվեցին, թույլ տվեց, որ նրանք կործանվեն իրենց լեզուների պատճառով, և բոլոր նրանք տեսնողները ցնցվեցին, բոլոր մարդիկ վախեցան և պատմեցին Աստծո գործերը, և հիշեցին նրա արարածներին, արդարը պիտի ուրախանա տիրոջով, հույսը դնելով նրա վրա, բոլոր սրտով ուղիղները պիտի պարծենան նրանով։ Սաղմոս 64 դպրապետին Սաղմոս Դավթի ունի նաև Երեմիայի, Եզեկիայի և ժողովրդի օրնությունը, երբ ուզում էին վերադառնալ պանդխտությունից։ Քեզ վայել է օրնություն Սիոնում, Աստված, և քեզ աղոթ պիտի մատուցեմ Երուսաղեմում, լսիր աղոթներս, որովհետև ամեն մարմին քեզ մոտ է գալու,
անուենների խոսքերն ուժեղացան մեզ վրա։ Դու պիտի քավես մեր անբարեշտությունները։ Երանի նրանց, որոնց ընտրեցիր և ընդունեցիր, քանի որ քո գավիթներում պիտի բնակվեն։ Մենք պիտի հագենանք քո տան բարիքներից Սուրբ Հոգու տաճարը սքանչելի արդարությամբ։ Լսիր մեզ Աստված, փրկիչ մեր հույսը երկրի բոլոր ծագերի և հեռավոր ծովերի, նա, որ իր զորությամբ լեռներ է հաստատում և զորություն է հագել, նա, որ խրովեցնում է ծովի անդունդները և ցածրացնում նրա ալիքների ձայնը, հեթանոսները պիտի խրովեն և երկրի բնակիչները պիտի վախենան քո նշաններից ու պիտի զվարճանան արշալույսին և երեկոյան։ Նայեցիր երկրին ու արփեցիր այն և բազմացրիր նրա հարստությունը։ Աստծո գետը լի եղավ ջերով, դու պատրաստեցիր նրա կերակուրը, ողոքեցիր նրա ակոսը և բազմացիր նրա արմտիքը։ Ծողվելիս պիտի զվարթանա նրա բույսը, քո քաղցությամբ թող օրհնվի տարվա պսակը, դաշտերդ պարարտությամբ պիտի լցվեն, անապատի գեղեցկությունները պիտի պարարտանան, բլուրները ցնծությամբ պիտի զգեստավորվեն, մաքիների խոյերը պիտի զուգվեն, հովիտներն առատ ծորեն պիտի տան, պիտի ցնծան և օրհներ գին։ Սաղմոս 65 դպրապետին Սաղմոս Դավթի հարության աղաղակեք Աստծուն ամենայն երկիր, Սաղմոս երգեք նրա անվանը և փառաբանենք նրա օրհնությունը, ասացեք Աստծուն, որքան ահեղ են քո գործերը, քո մեծ զորության պատճառով քո թշնամիները ստեցին քեզ, ողջ երկիրը պիտի երկրպագի քեզ, Սաղմոս պիտի երգեն քեզ և քո անվանը։ Եկեք և տեսեք գործերն Աստծու, թե որքան ահեղ են խորհրդով մարդկանց բոլոր որդիներից ավելի, նա ծովը ցամաք դարձրեց և ոտքով ժողովուրդն անցավ գետերի միջով, այնտեղ մենք ուրախ պիտի լինենք նրանով, որ հավետ տիրում է իր զորությամբ, նրա աչքերը նայում են հեթանոսներին, որոնք դառնացրին նրան, թող չպարծենան իրենց հոգիներում։ Օրհնեցեք մեր Աստծուն, հեթանոսներ, լսելի դարձրեք նրա օրհնության ձայնը, նա, որ իմ հոգուն կյանք պարգևեց և թույլ չտվեց, որ ոտքերս դողան, փորձեցիր մեզ Աստված, քննեցիր, ինչպես արծաթն է քննվում, մեզ իջեցրիր որակայթի մեջ, նեղություն դրեցիր մեր թիկունքներին և մարդկանց անցկացրիր մեր գլխի վրայով, մենք անցանք հրի ու ջրի միջով, բայց մեզ խաղությամբ դուրս հանեցիր։ Պիտի քո տունը մտնեմ զոհաբերության ընծաներով, պիտի տամ քեզ իմ ուխտերը, որ խոստացան քեզ իմ շրթունքները, և ինչ որ բերանս խոսեց նեղության ժամանակ, Հուդայի ողջակեզներ պիտի մատուցեմ քեզ խոերով ու խնկերով, քեզ արչարներ և նոխազներ պիտի մատուցեմ։ Ամենքդ, որ երկյուղում եք Աստծուց, եկեք և լսեք ինձ, և ձեզ պիտի պատմեմ, թե ինչ արեց նա ինձ համար։ Իմ բերանով նրան դիմեցի և իմ լեզվով մեծ արեցի նրան։ Թե սրտումս մեղք տեսնեի, Տերը չէր լսի ինձ, դրա համար Աստված լսեց ինձ և նայեց իմ խնդրանքների ձայնին, օրհնյալ է Աստված, որ չմերժեց աղոթքն իմ, ոչ էլ իր ողորմությունը ինձանից։ Ամենքդ, Սաղմոս 66, դպրապետին քնարով, Սաղմոս Դավթի, Աստված ողորմիր մեզ և օրհնիր մեզ, ցույց տուր երեսդ մեզ և ողորմիր մեզ, որպեսզի ճանաչեն քո ճանապարհները երկրում և փրկությունդ բոլոր ազգերում, ժողովուրդները քեզ պիտի խոստովանեն Աստված,
Բոլոր ժողովուրդները պիտի խոստովանեն քեզ, պիտի ուրախանան եւ ցնցան ազգերը, որովհետեւ դու արդարությամբ ես դատում ժողովուրդներին եւ երկրի ազգերին դու ես առաջնորդում։ Թող խոստովանեն քեզ ժողովուրդները Աստված, թող գոհություն մատուցեն քեզ բոլոր ժողովուրդները, երկիրը տվեց իր պտուղը եւ Աստված մեր Աստված օրհնեց քեզ, օրհնեց մեզ։ Մեր Աստվածը պիտի օրհնի մեզ, եւ երկրի բոլոր ծագերը պիտի վախենան նրանից։ Ծաղմոս 67, դպրապետին Ծաղմոս Դավթի։ Թող Աստված ելնի եւ նրա բոլոր թշնամիները թող ծրվեն, եւ նրան ատողները թող փախչեն նրա երեսից։ Թող պակասեն, ինչպես ծուխն է պակասում, ինչպես մոմն է հալվում կրակի մեջ, այնպես էլ թող կորչեն մեղավորները Աստծո երեսից։ Արդարները թող ուրախանան եւ ցնցան նրա առաջ եւ զվարճանան իրենց ուրախությամբ։ Օրհնեցեք Աստծուն եւ Սաղմոս ասացեք նրա անվանը, ճամփա բացեք նրան, ով նստում է արևմուտքում եւ նրա անունը Տեր է։ Թող ցնցան նրա առջև եւ խռովեն նրա երեսից, նա որ հայրն է որբերի եւ դատավորն այրիների, Աստված իր սրբավայրում։ Աստված բնակեցնում է տնանքներին տան մեջ եւ իր քաջությամբ ազատում բան տվածներին, ինչպես նաեւ դառնացողներին, որ բնակվում են գերեզմաններում։ Աստված, երբ դու ընթացար քո ժողովրդի առջևից, երբ անցար անապատով, երկիրը ցնցվեց եւ երկինք ծողեց Աստծո երեսից Սինայում Իսրայելի Աստծո առջև, շնորհաբեր անձրև պատրաստեցիր քո ժառանգության համար, որը թեև հիվանդացավ, բայց դու կազդուրեցիր նրան, եւ քո գազանները պիտի բնակվեն այնտեղ քո քաղցրությամբ, Աստված պատրաստություն տեսար աղքատի համար։ Տերը պատգամ պիտի տա նրանց, ովքեր մեծ զորությամբ բարի լուրն են տալիս, զորությունների սիրելի թակավոր, քո տան գեղեցկությունը մատնվեց ավարի, թեկուզ եւ ննջեք վիճակների մեջ։ Աղավնու թևերն արծաթապատ են, եւ նրա թիկնամեջը ոսկ է գույն։ Երկնավոր թագավորներին ցրեց երկրի վրա, սեղմովնի ձյունով ծածկվելու պես։ Աստծո լեռը պատրաստ լեռ է, հաստատուն եւ պարարտ լեռ, եւ ինչ եք կարծում հպարտացած լեռներ։ Ավասիկ լեռը, որտեղ բարեհաճեց բնակվել Աստված, Տերն իսկ բնակվելու է այնտեղ հավիտյան։ Աստծո կարքերը բյուրապատիկ են հազարավոր կարապաններով, նրանց մեջ է Տերը Սինայի իր սրբանից, ելավ բարձունքները եւ գերիներ առավ, ավար առավ, պարգևներ բաշխեց եւ տվեց մարդկանց որդիներին, որ նույնիսկ Տերը հավատներն այնտեղ բնակվեն։ Օրհնյալ է Աստված, օրհնյալ է Տերը, զոր հանապազ, մեր փրկիչ Աստվածը պիտի առաջնորդի մեզ։ Մեր Աստվածը կենարար Աստված է, տիրոջն են մահվան ելքերը, սակայն Աստված պիտի փշրի մեր թշնամիների գլուխները եւ պսակահար գլուխները նրանց, ովքեր շարժվում են անօրենությամբ։ Տերն ասաց, անդունդների խորքերից պիտի հանեմ եւ ժանիկների միջից դուրս պիտի կորզեմ նրան, որ ոտքը արյան մեջ թրջվի եւ քո շների լեզուները թշնամիներիդ արյունով։ Աստված, քո ընթացները երևացին, ասում էր Սուրբ Թագավորի ընթացքները, իշխաններն առաջ անցան օրնություն մատուցելու գուսաների եւ գովերքուների մեջ, հավաքներում օրնեցեք Աստծուն, օրնեցեք Տիրոջը, որ Իսրայելի աղբյուրներից եք։ Այնտեղ են հրաշամանուկ Բենյամինը, Հուդայի առաջնորդ իշխանները, Զաբուղոնի եւ Նեփթաղիմի իշխանները։ Հրամայիր քո զորությամբ, Աստված, զորացրու այն, ինչը հաստատեցիր մեր մեջ։ Երուսաղեմի քո Սուրբ տաճարում
թագավորները թող ընծաներ մատուցեն քեզ, սաստիր եղումների գազանին, եղեգների գազանին, արջարների և ցուլերի հոտերին, պիտի մերժվեն նրանք, որ արծաթով են ընտրված, ծրիր հեթանոսներին ու պատերազմ կամեցողներին, Եգիպտոսից պատգամավորներ պիտի գան, հնդիկները շուտով ձեր կպարզեն Աստծուն։ Երկրի թագավորություններ օրհնեցեք Աստծուն և սաղմոս ասացեք Տիրոջը։ Ճանապարհ բացեք նրան, ով նստում է երկինքների երկնքում, արևելքում։ Ահա իր ձայնը պիտի տա ձայնը զորության, փառք տվեք Աստծուն, Իսրայելի վրա նրա մեծ վայեցությանը, իսկ նրա զորությունը մինչև երկնքի ամպերն են հասնում, սքանչելի է Աստված իր սեփերի վրա, Աստվածն Իսրայելի, նա զորություն պիտի տա և հաստատություն իր ժողովրդին, օրհնյալ է Աստված։ Սաղմոս 68. Դպրապետին, ինչպես մի ապականիրը Սաղմոս Դավթի, փրկիր ինձ Աստված, քանզի ջրերը հասան իմ անձին, ընկնգվեցի անդունների խորքերի մեջ, որտեղ ինձ համար հանգիստ չկա, հասա մինչև խորքերը ծովի, և հորձանքներն ինձ ընկղմեցին։ Հոգնեցի ես աղակելուց, և կոկորդս իսպար չորացավ, աչքերս նվաղեցին իմ Աստծուն հուսալուց, գլխիս մազերից ավելի շատացան ինձ իզուր ատողները, ինձնից ավելի զորացան իմ թշնամիներն ու ինձ նանրության բատողները, չհափշտակված բաների համար վճարեցի նրանց, Աստված դու ճանաչեցիր իմ անզգամությունը, և իմ հանցանքները քեզնից չծածկվեցին, թող քեզ սպասողները չամաչեն իմ պատճառով, Տեր, զորությունների Տեր, թող իմ պատճառով ամոթով չմնան նրանք, ովքեր փնտրում են քեզ, Աստված Իսրայելի։ Քեզ համար համբերեցի նախատինքներին, և ամոթը ծածկեց իմ երեսը, օտար եղա ես իմ եղբայրներին, և հյուր իմ մոր որդիների համար։ Քո տան նախանձը կերավ ինձ, և քո նախանձողների նախատինքը ընկավ ինձ վրա։ Խոնարեցրի հոգիս պահքով, և սա նախատինք եղավ ինձ, իմ հագուստը քուրս դարձրի, և նրանց աչքին ծաղրանք դարձա։ Ինձ չարախոսում էին տան շեմին նստողները, ինձ այպանում էին գինի խմողները։ Ընդուվաջամին ես աղոթում էի քեզ Տեր, լսիր ինձ Աստված, քո առատվողորմությամբ, քո փրկության ճշմարտությամբ, ազատիր ինձ ցեխից, որ չխորտակվեմ և փրկվեմ իմ ատելիներից ու բազում ջերերի խորություններից, ջերերի պտույտների հորձանքները թող ինձ չընկղմեն, ջրհորն իր բերանը թող չփակի ինձ վրա։ Լսիր ինձ Տեր, որովհետև քաղցր է քո ողորմությունը, նայր ինձ ըստ քո մեծ գթառատության, և երեսդ մի շրջիր քո ծառայից, որովհետև նեղության մեջ եմ ես, լսիր ինձ շուտով, նայր հոգուս և արձակիր ինձ, և ապրեցրու ինձ իմ թշնամիներից, որովհետև դու գիտես իմ նախատինքը, իմ ամոթն ու իմ պատկառանքը, իմ անձի բոլոր նեղիշները քո առջև են, սիրտես համբերեց նախատինքների և թշվառության, ուզում էի տեսնել, թե ով պիտի տրտմեր ինձ հետ, բայց ոչ ոք չկար, և ինձ մխիթարիչ չգտնվեց, ինձ լեղի տվեցին կերակուրի փոխարեն, ծարավիս պահին քացախ խմեցրին ինձ, թող նրանց սեղանները որոգայդ դառնան իրենց առջև, իբրև պատիժ և գայթակղություն, թող նրանց աչքերը խավարեն, որ չտեսնեն, և նրանց թիկունքները կորցրու հանապաս։ Քո զայրույթը նրանց վրա թող թափվի, քո բարկության սրտմտությունը թող նրանց վրա հասնի։ Թող ավերակ դառնան նրանց բնակավայրերը,
եւ նրանց հարկերում ոչ ոք թող չապրի, որովհետեւ ում դու հարվածեցիր, նրանք հալածեցին իմ վերքերի, ցավեր ավելացրին, նրանց մեղքերին մեղքեր գումարիր, որ չմտնեն քո արդարության մեջ, թող նրանք ջնջվեն քո կյանքի գրկից եւ չգրվեն քո արդարների հետ։ Ես աղքատ ու վշտացած եմ, քո պարգևած փրկությունը Աստված թող վիճակվի ինձ, Աստծու անունը պիտի օրհնեմ օրհնությամբ եւ պիտի փառաբանեմ նրան գովերքով, հաճելի կլինի Աստծուն, քան մատաղ հորթը, որ ունի եղջյուրներ եւ կճղակներ, աղքատները կտեսնեն եւ կուրախանան, փնտրեք Աստծուն եւ ձեր հոգիները կապրեն, քանզի Տերը լսեց անտուններին եւ չարամարեց իր բանտարկյալներին, թող օրհնեն նրան երկինքն ու երկիրը, ծովերը եւ նրանց մեջ բոլոր լողացողները, Աստված կփրկի Սիոնը եւ կկառուցեն քաղաքները Հուդայի երկրի, կկառուցեն, կբնակեցնեն եւ կժառանգեն այն, այնտեղ կհաստատվի քո ծառայի զավակը եւ քո անունը սիրողները կբնակվեն այնտեղ։ Սաղմոս 69 դպրապետին, Սաղմոս Դավթի ի շատակային բանի, որ Տերը փրկեց նրան։ Աստված ինձ օգնելու նայիր, Տեր փութա ինձ փրկելու, թող ամաչեն եւ ամոթահար լինեն հոգիս հետապնդողները, թող հետ դառնան եւ ամաչեն իմ դեմ չար խորողները, թող ամաչած դառնան, ովքեր ինձ վայ-վայ էին ասում, թող ծնծան եւ քեզանով ուրախանան բոլոր նրանք, ովքեր փնտրում են քեզ Տեր, քո տված փրկությունը սիրողները թող միշտ ասեն, Աստված մեծ է։ Ես աղքատ եւ անտուն եմ, Աստվածի, օգնիր ինձ, իմ փրկիչն ու իմ օգնականն ես, Տեր իմ, մի ուշացիր։ Սաղմոս 70 դպրապետին, Սաղմոս Դավթի հովնադաբի որդիների եւ առաջին գերեվարվածների կողմից կատարվող, Տեր քեզ ուսացի, չեմ ամաչի հավիտյան, փրկիր ինձ եւ ապրեցրու քո արդարությամբ, քո ականջը խոնարեցրու ինձ եւ փրկիր ինձ, ապավեն եղեր ինձ համար եւ ամրապես հաստատիր ինձ, Աստված, որովհետեւ իմ հույսն ու ապավենը դու ես, Աստված իմ, փրկիր ինձ մեղավորի ձեռքից, անօրենի եւ անիրավի ձեռքերից, քանզի դու ես իմ համբերությունը, Տեր, Տեր իմ հույսն ես մանկությունիցս ի վեր, քեզ վստահեցի ես արգանդից, դու ես իմ ապավենը մորս որովայնից, քեզնից է իմ օգնությունը հանապաս, եւ ինչպես շատերի ծաղրանքը դարձա, իսկ դու իմ օգնականն ու զորացնողը եղար, թող գովաբանությամբ լցվի բերանս, որպեսզի շարունակ օրհնեմ քո փառքը եւ մեծ վայելչությունը։ Լսիր, մի լքիր ծերության ժամանակ ինձ, Տեր, ուժս պակասելու ժամանակ մի թող ինձ, իմ թշնամիները եւ նրանք, որ պաշարեցին հոգիս, խորհելով մեկ տեղ ասացին, Աստված լքեց նրան, հալածենք եւ բռնենք նրան, քանզի նրան փրկող չկա, Աստված իմ, մի հեռացիր ինձանից եւ ինձ օգնության հասիր, Աստված, թող ամաչեն ու ձախողվեն անձիս չարախոսողները, թող ամոթ ու պարսավանք կրեն ինձ չար կամեցողները։ Ես մշտապես պիտի հուսամ եւ ամեն բանի մեջ բազմացնեմ քո օրհնությունը, բերանս պիտի պատմի քո արդարությունը եւ ամեն օր քո գովքը։ Ես մարդկային ճարտար դպրություն չգիտեմ, ես պիտի մտնեմ տիրոջ զորության ներքո եւ քո արդարությունը, Տեր, միայն հիշեմ, Աստված իմ, ինձ կրթեցիր իմ մանկությունից ի վեր, եւ հիմա էլ քո արդարությունը պիտի պատմեմ, մինչև ճերմակելն ու ծերանալը, մի լքիր ինձ, Աստված, մինչև ամեն
Եկող սերնդի պատմվեն գործերը բասկիտ, մինչև բարձունքներ են հասնում քո զորությունն ու արդարությունը, նաև մեծագործությունները Աստված, ով է քեզ նման, թեպետ բազում նեղություն և չարչարանքներ ցույց տվիր ինձ։ Դարձյալ մխի թարեցիր ինձ, և երկրի խոր անդուններից հանեցիր ինձ, հաճախ ցույց տվեցիր քո զորությունը, դարձյալ մխի թարեցիր ինձ, և դարձյալ հանեցիր ինձ երկրի խոր անդուններից, և արդ ես պիտի վկայեմ քո մասին սաղմոսների պատրաստությամբ, ճշմարիտ Աստված, սաղմոս պիտի երգեմ քեզ օրհնությամբ, Սուրբ Իսրայելի, երբ սաղմոս երգեմ քեզ, շրթունքներն իմ պիտի ցնցան, և հոգիս, որ դու փրկեցիր, լեզուս ևս պիտի միշտ խոսի քո արդարությունից, ժամանակին պիտի խայտարակվեն և ամոթահար լինեն իմ դեմ չար խորհողները։ Սաղմոս 71, Սաղմոս Սողոմոնի։ Իրավունքդ արքային տուր, Աստված, արդարությունդ արքայորդուն, որ արդարությամբ դատի քո ժողովրդին և իրավունքով քո աղքատներին, թող լեռները քո ժողովրդին խաղաղություն բերեն և բլուրները արդարություն, նա դատաստանով կարտարացնի ժողովրդի աղքատներին, կփրկի անտունների որդիներին և կխոնարեցնի ամբարտավաններին, կապրի ու կմնա արևի պես հավերժ, լուսնից առաջ սերնդե սերունդ, կիշնի անձրևի պես գեղմի վրա և ինչպես ցող երկիրը կցողի, նրա օրոք կծակի արդարությունը, խաղաղությունը կտիրի մինչև վախճանը լուսնի, կտիրի նա ծովից ծով, գետերից մինչև ծայրն աշխարհի, նրա առջև նախ ետով պացիները ծնկի կգան և նրա թշնամիները հող կուտեն, Թարսիսի և կղզների թագավորները ընծաներ կմատուցեն նրան, Սաբայի և Արաբիայի թագավորները նվերներ կբերեն նրան, երկրի բոլոր թագավորները կերկրպագեն նրան և բոլոր ազգերը կծառայեն, որովհետև աղքատին փրկեց հզորի ձեռքից, աղքատին և անտունին, որոնք օգնական չունեն, նա կգտա աղքատին և անտունին, և անտունների հոգիները կփրկի, չարերի վաշխառությունից կփրկի նրանց հոգիները, նրա անունը պատվական է և նրանց առջև, կապրի և արաբների ոսկին նրանց կմատուցվի, նրա առջև աղոթքի կկաննեն ամեն ժամ և ամեն օր կորնեն նրան, թող հաստատություն լինի ողջ երկրում և լեռների կատարներին, նրա պտուղը Լիբանից բարձր կլինի, երկրի խոտի պես կծաղկի Տիրոջ քաղաքում, Տիրոջ անունը պիտի օրհնվի հավիտյան, հանզի արևից ավելի հին է անունը նրա, երկրի բոլոր ազգերը կօրհնվեն նրանով և բոլոր ժողովուրդները նրան երանի կտան, օրհնյալ է Տերը Իսրայելի Աստվածը, որ միայն հրաշքներ է գործում, և օրհնյալ է հավիտյան նրա փառքի Սուրբ անունը, թող նրա փառքով ողջ երկիրը լցվի եղիցի, եղիցի։ Սաղմոս 72, Սաղմոս Ասափի։ Որքան բարի է Աստված Իսրայելի սրտով ուրիշների համար, գալով ինձ մի փոքր ևս, և իմ ոտքերը կսասանվեին, ևս մի քիչ և քայլերս պիտի մոլորվեին, նախանձեցի անուրիների հետ մեղավորների խաղաղությանը, երբ տեսնում էի, որ նրանք մահվան տագնապշուն են, նրանք ամուր էին տանջանքների մեջ, մարդկանց տկնությունները չեն կրում նրան և մարդկանց պես չեն տանջվում, դրա համար ամբարտավանությունը պատեց նրանց և համակվեցին իրենց ամբարտավանությամբ ու անիրավությամբ, նրանց անիրավությունը պիտի բխի պարարտությունից, որովհետև նրանք հետևեցին իրենց խորհուրդներին, խորեցին ու խոսեցին չարությամբ, և բարձրից ապիրատություն խորեցին,
իրենց բերանները երկնքին բացեցին և լեզուները քաշ տվեցին երկրում։ Դրա համար իմ ժողովուրդը պիտի վերադառնա այստեղ և օրերս իրենց լրումին պիտի հասնեն նրանց հետ։ Ասացին Աստված, ինչպես կիմանա, կամ արդյոք գիտություն կա բարձրալի մոտ, կամ արդյոք գիտություն կա բարձրալի մոտ, ահա մեղավոր են, բայց հաջողակ, կան և ունեն աշխարհի հարստությունը։ Ասացին ուրեմն իզուր արդար պահեցի սիրտն իմ, ձերքերս սրբությամբ լվացի, ամեն օր խոշտանգվեցի և առավոտները կշտամբան կրեցի, թեպետ և ասում էի, եթե այսպես պատմեմ, դիմացդ պիտի գտնեմ քո որդիների սերնդին, որոնց և ուխտեցի, սակայն հասկացա, որ սա դժվար է ինձ համար, մինչև մտնեմ Աստծո սրբարանը և իմանամ նրանց վախճանը, բայց իրենց նենգության համար տարագիր կանես նրանց, կկործանես նրանց իրենց ամբարտավանության մեջ։ Իսկ ինչպես հանկարծակի ավերակ դարձան, կործանվեցին, պակասեցին, կորան իրենց անօրինության պատճառով և եղան արթնացողի երազների պես, Տեր, դու պիտի անարգես նրանց պատկերը քո քաղաքում, որովհետև հուր բորբոքվեց իմ սրտի մեջ և երիկամներս այլագունեցին։ Ես արամարված եղա և չիմացա քո առջև անասուն համարվեցի, բայց ես ամեն ժամ քեզ հետ եմ, բռնեցիր իմ աջ ձեռքից, ինձ առաջնորդեցիր քո խորհուրդներով և փառքով ընդունեցիր ինձ, ինչ կա երկնքում իրոք ինձ համար, կամ քեզնից բացի ինչ փնտրեմ երկրում, սիրտս ու մարմինս նվաղեցին, իմ սրտի Աստված, իմ հավիտենական բաժին Աստված, ահավասիկ, ովքեր հեռացրին իրենց հոգիները քեզնից, պիտի կորչեն, պիտի կործանես բոլորին, ովքեր ապստամբեցին քո դեմ, բարի է ինձ համար Աստծուն մոտենալը և տիրոջ վրա հույս դնելը, քո ողջ օրհնությունը հրճակել Սիոնի դստեր դռների առջև։ Սաղմոս 73, Ասափի իմաստության երգ։ Աստված, ինչու մերժեցիր, ընդ միշտ, քո սրտմությունը սաստկացավ քո արոտի ոչխարների վրա, հիշիր քո ժողովրդին, որին ստեղծեցիր ի սկզբանե, և փրկեցիր քեզ վիճակված քո ժառանգությունը, լեռն այս, որտեղ բնակվեցիր դու, Սիոնն է, ձեռքդ ընդ միշտ բարձրացրու նրանց ամբարտավանության վրա, թշնամին անիրավություն գործեց քո սրբավայրում, քեզ ատողները պարծեցան իրենց բարեկեցության մեջ, իրենց նշաններն իբրև զինանշաններ դրեցին և չհասկացան, որ երկն ի վերուստ է, ինչպես անտառում կացիներով կոտրատեցին նրա դռները, կացիներով ու մուրճերով միասին կործանեցին այն, քո սրբարանը հրի մատնեցին և հողին հավասարեցին, բղծեցին քո անվան խորանը, նրանց ողջ ազգը միասին, ես սրտում ասաց, եկեք լրեցնենք Աստծու բոլոր տոները երկրից։ Մենք հրաշքներ չտեսանք, ոչ էլ այսուհետև մարգարե կլինի և մեզ ոչ ոք չի ճանաչում։ Աստված, թշնամին մինչև երբ պիտի նախատի և հակառակորդն անարգի քո սուրբ անունը, ինչու ես դարձնում քո ձեռքը և աչդ ծոցիդ մեջ ես միշտ։ Աստված, մեր թագավորն է ժամանակներից առաջ, որ փրկություն բերեց երկրի վրա, դու հաստատեցիր ծովը քո զորությամբ, դու խորտակեցիր վիշապների գլուխները ջրերի վրա, դու փշրեցիր վիշապի գլուխը և որպես կերակուր տվեցիր յետով պացների զորքերին, դու բխեցիր աղբյուրներն ու վտակները, դու ցամաքեցիր հորդարատ գետերը, քոնն է ցերեկը և քոնն է գիշերը,
դու ստեղծեցիր լույսն ու արևը, դու ստեղծեցիր երկրի բոլոր սահմանները, դու ստեղծեցիր գարունն ու ամառը։ Թող սա քեզ հուշ լինի, որ թշնամին նախատես տիրոջը։ Անզգամ ժողովուրդը բարկացրեց քո սուրբ անունը, քեզ խոստովանողի անձը մի մատնիր գազաններին և մի մոռացիր երբեք քո անտունների հոգիները։ Նայիր քո ուխտին, որովհետև խավար տները երկրի վրա լցվեցին անիրավությամբ, անտունն ամոթով թող չվերադառնա, այլ անտունն ու աղքատը թող օրհնեն քո սուրբ անունը, ելիր և արա դատաստանդ Աստված, հիշիր անձգամների ամենօրյա նախատինքը, մի մոռացիր պաշտոնյաների ձայնը, քեզ ատողների անբարտավանությունը թող անհետանա ընդմիշտ։ Սաղմոս 74. Դպրապետին, ինչպես մի ապականիրը, ասափի օրներգության Սաղմոսը. Գողություն պիտի մատուցենք քեզ, Աստված, գողություն պիտի մատուցենք և աղոթենք քո անվանը, ես պիտի հրճակեմ քո բոլոր սքանչելիքները, երբ հասնի ժամը ես պիտի դատեմ ուղղությամբ, մաշվեցին երկիրն ու նրա բոլոր բնակիչները, ես հաստատեցի նրա սյուները, ասացի անօրեններին, անօրենություն մի գործեք, մեղավորներին, վեր մի բարձրացրեք ձեր եղջյուրները, ձեր եղջյուրները վեր մի բարձրացրեք և մի խոսեք անիրավություն Աստծուց, որովհետև արդար դատաստանը ոչ արևելքից է գալու և ոչ արևմուտքից, ոչ անապատից և ոչ լեռներից, այլ Աստված է դատավորը, որ խոնարհեցնում է մեկին և բարձրացնում մյուսին, քանզի տիրոջ ձեռքի բաժակը լի է անապակ գինով, որ տալիս է սրան ու նրան, սակայն նրա մրուրը չի պակասի, և երկրի բոլոր մեղավորները կխմեն այն, իսկ ես հավիտյան պիտի ցնցամ, Սաղմոս երգեմ Հակոբի Աստծուն, մեղավորների բոլոր եղջյուրները պիտի փշրես, և արդարի եղջյուրը պիտի բարձրանա։ Սաղմոս 75. Դպրապետին, ասափի օրներգության Սաղմոսը, երգ ասորեստանցիների մասին։ Հայտնի է Աստված Հուդայի երկրում, և մեծ է նրա անունն Իսրայելում։ Խաղաղության մեջ հաստատվեց նրա տեղը, և բնակությունը Սիոնում։ Տերն այնտեղ խորտակեց աղեղի զորությունը, զենքը, սուրը և ճակատամարտը։ Դու սքանչելի լուսատուն ես հավերժական լեռների, պիտի խրովեն բոլորը, որ սրտով անմիտ են, ննջեցին իրենց քնի մեջ և ոչինչ չգտան։ Բոլոր մարդիկ, որոնց ձեռքում հարստություն կար, նաև նրանք, որ ձի էին հեծել, քո սաստից ննջեցին, ով Հակոբի Աստված։ Ահեղ ես դու, քո բարկության պատճառով, ով կարող է քեզ ընդդիմանալ։ Երբ երևացիր երկնքից քո բարկությունը հայտնվեց, երկիրը վախեցավ և սարսեց, երբ Աստված եկավ դատելու, ապրեցնելու երկրի բոլոր հեզերին։ Քանզի մարդկանց խորհուրդները պիտի խոստովանեն քեզ, և իմաստությամբ ծածկվածները պիտի օրհնեն քեզ, ուխտեք և կատարեք տիրոջ մեր Աստծու համար բոլորդ, որ նրա շուրջն եք։ Զոհեր մատուցեք ահեղին, որ առնում է իշխանների հոգիները, և որից սարսում են երկրի բոլոր թագավորները։ Սաղմոս 76. Դպրապետին, ինչպես Իդիթոմը Սաղմոս ասափի. Իմ ձայնով ես տիրոջն աղոթեցի, իմ ձայնով Աստծուն, և նա նայեց ինձ։ Իմ նեղության օրերին Աստծուն փնտրեցի, գիշերով ձեռքերս պարզած նրա առջև և չխաբվեցի։ Չէր ուզում մխիթարվել հոգիս, հիշում էի Աստծուն և ուրախանում։ Հոգնությունից իմ ներսում նվաղում էր հոգիս։ Քուն չտվեցիր իմ աչքերին, խրովվեցի ու չխոսեցի։ Հին օրերի մասին խորհեցի և հին տարիները հիշեցի, գիշերը սրտիս հետ խոսեցի, հոգնությունից իմ ներսում տարապեց հոգիս։ Միթե հավերժ մերժելու է ինձ Տերը, և այլևս չի շարունակելու բարեհաճել, կամ իսպար զրկելու է ինձ իր ողորմությունից, կամ վերջը դնելու իր խոսքին սերնդեսերունդ, կամ այլևս մոռանալու է գտալ ինձ Աստված,
կամ իր բարկությամբ արգելելու է իր գտությունը։ Ասացի, այժմ սկսեցի այս է փոփոխությունը բարսյալի աչի։ Հիշեցի տիրոջ գործել ի սկզբանե, հիշեցի նրա սքանչելիքները, խոսեցի քո բոլոր գործերի մասին, խորհեցի քո ձեռքի գործերի մասին։ Աստված, քո ճանապարհները սրբության մեջ են, ով է ավելի մեծ Աստված, քան մեր Աստվածը։ Դու սքանչելագործ Աստված ես, քո զորությունը ցույց տվեցիր քո ժողովրդին, քո բազուկով փրկեցիր քո ժողովրդին, Հակոբի և Հովսեփի որդիներին։ Ջրերը տեսան քեզ, Աստված, ջրերը տեսան քեզ և վախեցան, և անդունները խրովվեցին բազում ջրերի ձայնից, ամպերը ձայն տվեցին և նետերը սլացան, քո անիվի որոտման ձայնից, տիեզերքում երևացին քո փայլատակումները, երկիրը խրովվեց և դողաց։ Ծովում են քո ճանապարհները, քո շավիղները հորդարած ջրերում, և քո հետքերը չեն երևում։ Իբրև հոտ առաջնորդեցիր քո ժողովրդին Մովսեսի և Ահարոնի ձեռքով։ Սաղմոս 77 Սաղմոս 77 Ասափի իմաստության երգ։ Ժողովուրդներ, ուշ դրեք իմ օրենքներին, ականջ արեք իմ բերանի խոսքերին։ Բերանս պիտի ականջներով բացեմ, իսկ զբանե առակներ պիտի խոսեմ այնպես, ինչպես լսեցինք ու ճանաչեցինք դրանք, և ինչպես մեր հայրերը պատմեցին մեզ։ Ոչինչ չթաքցվեց նրանց որդիներից, մյուս սերնդին պատմելով տիրոջ օրնությունները, իր զորությունն ու սքանչելիքները, որ գործեց, Հակոբի վրա հաստատեց իր վկայությունը, և օրենքներ դրեց Իսրայելի վրա, մեկն միշտ պատվիրեց մեր հայրերին, դրանք ցույց տալ իրենց որդիներին, որ հաջորդ սերունդն էլ ճանաչի, որդիները, որ ծնվելու են, պիտի ելնեն և պատմեն այդ իրենց զավակներին, որ իրենց հույսն Աստծու վրա դնեն և չմոռանան գործելն Աստծու։ Հետևելով պիտի հետևեն նրա պատվիրաններին և չպիտի լինեն իրենց հայրերի նման, չար և դառնացող ազգ, մի ազգ, որ չուղեց սիրտն իր և իր հոգին չհիմնեց Աստծու վրա։ Եփրեմի որդիները զինված և քաջ նետաձիգներ են, բայց պատերազմի ժամանակ հետ դարձրին կապարչները, նրանք տիրոջ ուխտի մեջ չմնացին և չուզեցին գնալ նրա օրենքների համաձայն, մոռացան նրա երախտիքները և սքանչելիքները, որ ցույց տվեց նրանց, սքանչելիքները, որ գործեց նրանց հայրերի առջև, եգիպտացիների երկրում և տայանի դաշտի վրա, ճեղքեց ծովը և անցկացրեց նրանց, ջրերն ամբարտակների պես կանգնեցնելով, ցերեկն ամպով առաջնորդեց նրանց, և գիշերն ամբողջ հրեղեն լույսով։ Ճեղքեց վեմը անապատում, և նրանց ջուր տվեց ընպելու խորախոր անդունդինց, ժայռից ջրեր բխեցրեց և գետերի պես հոսեցրեց ջրերը։ Սակայն նրանք շարունակեցին մեղանչել և էլ ավելի բարկացրին բարձրալին անջրտի վայրում, իրենց սրտերում փորձեցին Աստծուն, կերակուր խնդրերով իրենց անձերի համար։ Տրտնջացին Աստծուց և ասացին, «Միթե կարող է Աստված սեղան պատրաստել անապատի մեջ, որովհետև հարվածեց ժայռին և հոսեցին ջրեր, ու վտակներ հորդեցին նրանից, բայց կարող է նաև հաստալ մեզ կամ սեղան պատրաստել իր ժողովրդի համար»։ Դրա համար Տերը լսեց այս և անպատված զգաց, հուր բորբոքվեց Հակոբի դեմ, և բարկությունը սաստկացավ Իսրայելի վրա։ Քանզի չհավատացին Աստծուն և չհուսացին նրա փրկությանը, հրամայեց ամպերին, վերին և երկնքի դռները բացեց, և որպես կերակուր մանանա տեղաց նրանց վրա։ Երկնային հացը տվեց նրանց, հրեշտակների հացը մարդիկ կերան, և նա լիուլի կերակուր իջեցրեց նրանց համար, հանեց հարավային հողմը և իր զորության բերեց հյուսիսայինը, նրանց վրա միս տեղաց հողմա փոշու պես, ծովի ավազի պես թևավոր թրչուններ, լցրեց նրանց բանակի մեջ և նրանց վրանների շուրջը, կերան և լավ հագեցան,
Նրանց ցանկությունն իրենց տվեց և իրենց ցանկությունից ոչնչով կարոտ չմնացին։ Մինչ ուտելիքը նրանց բերանում էր, Աստծու բարկությունն իջավ նրանց վրա։ Նրանցից շատերին սպանեց և կործանեց Իսրայելի ընտրագույններին։ Այս ամենից հետո նորից մեղանչեցին և չհավատացին նրա սքանչելիքներին։ Նրանց օրերն սպառվեցին ունայնությամբ և նրանց տարիներն անցան շատ արագ։ Երբ սպանում էր նրանց, փնտրում էին նրան, դառնում էին և խմբվում Աստծո շուրջը, և հանկարծ հիշեցին, որ Աստված իրենց օգնականն է, բարձրյալ Աստված իրենց փրկիչն է։ Իրենց բերանով սիրեցին նրան, բայց իրենց լեզուներով ստեցին։ Նրանց սրտերն ուղիղ չէին նրա հանդեպ և չհավատացին նրա ուխտին, բայց նա գթած էր, քավում էր նրանց մեղքերը և չէր ապականում։ Հաճախ զսպում էր իր բարկությունը և չէր բորբոքում իր ողջ սրտմտությունը։ Հիշում էր, որ նրանք մարմին են, հոգի, որ դուրս է ելնում և այլևս չի վերադառնում։ Քանի անգամներ դառնացրին նրան անապատում, բարկացրին բարձրյալին անջրտի վայրում։ Դարձան և փորձեցին Աստծուն և Իսրայելի սրբին զայրացրին, չհիշեցին նրա ձեռքն այն օրը, երբ փրկեց նրանց իրենց նեղիչների ձեռքերից, երբ նշաններ և հրաշքներ գործեց եգիպտացիների երկրում ու Տայանի դաշտում, եգիպտացիների գետերն ու անձրևները արյան փոխեց, որ չկարողանան ըմպել, նրանց վրա շնաճանճեր ուղարկեց և նրանց կերան և նրանց գորտերով ապականեց, նրանց պտուղը նեխացրեց և նրանց վաստակը մարախին մատնեց, նրանց այգիները կարկտահարեց և թզենիները եղյամով պատեց, նրանց անասունները կարկտի մատնեց և նրանց ունեցվածքը հրոճ արագ դարձրեց, նրանց վրա ուղարկեց իր բարկությունն ու զայրութը, զայրութը, բարկությունը և նեղությունը։ Չար հրեշտակի ձեռքով նրանց վրա տանջանքներ ուղարկեց, իր բարկությունն ու զայրութը նրանց ուղեց, նրանց հոգիները չպաշտպանեց մահվանից և նրանց անասունները մահվան մատնեց, հարվածեց Եգիպտոսի բոլոր առաջնեկներին, նրանց ողջ վաստակի երեխայրիքը քամի վրանների տակ։ Հոտի պես հովվեց իր ժողովրդին և հոտի պես նրանց անապատ հանեց։ Նրանց հույսով առաջնորդեց և չվախեցան, և ծովը ծածկեց նրանց թշնամիներին։ Նրանց իր սուրբ լեռը հանեց, լեռն այն, որ իր աջով էր կերտել։ Նրանց առջևից մաքրեց հեթանոսներին, երկիրն իբրև ժառանգություն բաժանեց նրանց, և Իսրայելի ազգը բնակեցրեց նրանց վրանների մեջ։ Փորձեցին, դառնացրին բարձրյալ Աստծուն, և չպահեցին նրա վկայությունը։ Վերստին խոտորվեցին, ինչպես իրենց հայրերը, դարձյալ եղան թյուր աղեղի նման, նրան դարձյալ բարկացրին իրենց բագիններով, և շարժեցին նրան նախանձն իրենց կռացո կուրքերով։ Աստված լսեց և արհամարեց նրանց, և խիստ անարգեց Իսրայելին։ Մերժեց խորանը սելովի, խորանը, որ հաստատել էր մարդկանց մեջ։ Նրանց զորությունը մատնեց գերության և նրանց գեղեցկությունը իրենց թշնամիների ձեռքը։ Սրի անցկացրեց իր ժողովրդին և անտեսեց իր ժառանգությունը։ Նրանց երիտասարդներին հուրը ճարակեց և նրանց կույսերի համար ոչ ոք չսքաց։ Նրանց քահանաները սրահար եղան և նրանց այրիներին ոչ ոք չողոխված։ Կարծես թե Տերը քնից արթնացավ, ինչպես հսկան է սթափվում գինուց։ Իր թշնամիներին հետ շպրտեց, հավիտենական նախատինք տալով նրանց։ Նա մերժեց Հովսեփի խորանը և չընտրեց ազգը Եփրեմի, այլ ընտրեց Հուդայի ազգը, Սիոն լերը, որ և սիրեց։ Նրա սրբարանը ռնգեղ ջուրի պես շինեց, երկրում հաստատեց նրան հավիտյան, ընտրեց Դավթին իր ծառային, և նրան զատեց ոչխարների հոտից, կրսերների միջից ընդունեց նրան, որ հովվի իր ծառա Հակոբին և իր ժառանգությունը Իսրայելը։
Հովում էր նրանց իր սրտի իմաստությամբ և առաջնորդում էր նրանց իր ձեռքերի անմեղությամբ։ Սաղմոս 78 Սաղմոս ասափի Աստված, հեթանոսները մտան քո ժառանգության մեջ, և քո սուրբ տաճարը պղծեցին, Երուսաղեմը մրգապահի հյուղակ դարձրին, քո ծառաների դիակները նետեցին որպես կեր երկնի թռչուններին, և սրբերի մարմինները երկրի գազաններին, նրանց արյունը ջրի նման թափեցին Երուսաղեմի շուրջը, և չկար մեկը, որ թաղեր նրանց։ Մեր հարևանների և մեր դրացիների համար նախատինք ու ծաղրուծանակ դարձան մենք։ Մինչև երբ, Տեր, դու պիտի բարկանաս անվերջ, և քո նախանձը բորբոքվի հրի նման։ Թափիր բարկությունդ այն ազգերի վրա, որ չեն ճանաչում քեզ, այն թագավորների վրա, որոնք չեն կանչում քո անունը, որովհետև կերան Հակոբին և ավերեցին նրա բնակավայրը։ Մեր հին մեղքերը մի հիշիր, թող շուտով մեզ հասնի ողորմությունդ, Տեր, որովհետև շատ աղքատացանք։ Օգնիր մեզ, Աստված, փրկիչ մեր, քո անվան փառքի համար, Տեր, փրկիր մեզ, և քավիր մեր մեղքերը քո անվան համար, թող հեթանոսները երբեք չասեն, ո՞ւր է նրանց Աստվածը, այլ մեր աչքի առջև թող հայտնի լինի հեթանոսներին, քո ծառաների արյան վրեժը, որ հեղվեց, կերևարվածների հեծեցանքը թող հասնի քեզ, քո բազկի զորությամբ պահպանիր սպանվածների որդիներին, յոթնապատիկ հատուցիր մեր հարևաններին այն նախատինքի փոխարեն, որով նախատեցին քեզ, Տեր։ Մենք, քո ժողովուրդն ու քո արոտի ոչխարները, հավիտյան քեզ գողություն պիտի տանք, քո օրնությունը պիտի հրճակենք սերնդե սերունդ։ Սաղմոս 79 Դպրապետին, ինչպես անցած ժամանակների մասինը, ասափի վկայությունը, Սաղմոս Եթովպացիների մասին։ Դու, որ հովում ես Իսրայելը, լսիր, որ հոտի պես առաջնորդում ես Հովսեփին, որ նստում ես քերոբեների վրա, հայտնվիր Եփրեմի, Բենյամինի և Մանասեի առջև, արտնացրու քո զորությունը և արի մեզ փրկելու, Աստված զորությունների դեպի մեզ վերադարձիր, ցույց տուր մեզ երեսդ և մենք կփրկվենք, Տեր, Աստված զորությունների, մինչև երբ պիտի բարկանաս քո ծառաների աղոթքների վրա, արտասուքների հացով մեզ սնեցիր և բավական արցունք խմեցրիր մեզ, մեր հարևանների նախատինքը դարձրիր մեզ, ծաղրուծանակը մեր թշնամիների, Աստված զորությունների դեպի մեզ վերադարձիր, ցույց տուր մեզ երեսդ և մենք կփրկվենք, Եգիպտոսից այգի փոխադրեցիր, հանեցիր հեթանոսներին և նրանց փոխարեն տնկեցիր ու առաջնորդեցիր նրան, ամրացան նրա արմատները և այն լցրեց երկիրը, նրա ստվերը լեռները ծածկեց և նրա բարունակը Աստծու մայրին է, մինչև ծով տարածեց իր որդը, իսկ շավիղները մինչև գետերն են, ինչու քանդեցիր նրա ցանկապատը, որ ճանապարհի անցորդներն էլ պոկոտեն այն, անտարի խոզն ապականեց այն, վայրի կենդանին արածեց նրա մեջ, Աստված զորությունների դարձիր, նայիր երկնքից և տես, այցելիր այս այգին, և խնամք տար սրան, որին քո աչը տնկեց, մարդու որդուն, որին զորացրիր քեզնով, հրով այրված և ավերված, ահա պիտի կորչի քո սաստումից, քո ձեռքը թող լինի այն մարդու վրա, և քո աչը այն մարդու որդու, որին զորացրիր քեզնով, մենք այլևս չենք հեռանա քեզնից, դու պիտի փրկես մեզ, և մենք պիտի հրճակենք քո անունը, Տեր, Աստված զորությունների դեպի մեզ դարձիր, ցույց տուր մեզ երեսդ, և մենք կփրկվենք։ Սաղմոս 80 Դպրապետին նվագարանով Սաղմոս ասափի 5-7 օրվա Ցնծացեք Աստծով, որ մեր օգնականն է,
Ահագեք Հակոբի Աստծուն, սաղմոս արեք և օրհնություն տվեք, նրան քաղցրած ձայն սաղմոս երգեք, փող արեք ամսագլուխներին և տարեմուտի տոներին, այսօր ենք Իսրայելի և պատվերը Հակոբի Աստծու, ուխտն է, որ կնքեց Հովսեփի հետ, երբ նա դուրս էր ելնում եգիպտացիների երկրից, լսեց մի լեզու, որը չգիտեր, նրանց թիկունքներն ազատեց իր բեռներից և նրանց ձեռքերը հարդի ծառայությունից։ Նեղությանս մեջ աղոթեցիր ինձ և փրկեցի քեզ, լսեցի քեզ մրիկի ծածկույթից և փորձեցի քեզ հակառակության ջրերի վրա, լսիր իմ ժողովուրդ և ես կվկայեմ քեզ, և Իսրայել, թե լսես ինձ, այլևս անցավոր աստվածներ թող չլինեն քեզ, և օտար Աստծու պիտի չէր կրպագես։ Ես եմ Տերը, քո Աստվածը, որ քեզ հանեցի եգիպտացիների երկրից, բերանդ բաց, և ես կլցնեմ այն, իմ ժողովուրդը ձայնս չլսեց, և Իսրայելը չնայեց ինձ, թույլ տվեցի նրանց, որ գնան իրենց սրտի կամքով, որովհետև նրան գնացին իրենց հոգիների կամքով։ Եթե իմ ժողովուրդը լսեր ինձ, կամ իմ ճանապարներով ընթանար Իսրայելը, կխոհանարեցնեի նրա թշնամիներին և ձեռքս կիչեցնեի նրա նեղիչների վրա։ Նրան ատեցին տիրոշ թշնամիները, նրան ժամանակները աշխարհում կվերջանան, նրանց ցորենի պարարտությամբ կերակրեց և ժայռի մեղրով հագեցրեց նրանց։ Սաղմոս 81, Սաղմոս Ասափի։ Աստված, ով է քեզ նման, մի լրիր ու մի դադարիր, Աստված, ահա թշնամիներդ գոչեցին և ատելիներդ իրենց գլուխները բարձրացրին, քո ժողովրդի դեմ խորամանկություն մտածեցին, խորեցին քո խնամարկյալների դեմ և ասացին, եկեք վերացնենք նրանց ազգերի միջից, որ այլևս չհիշվի անունն Իսրայելի, մեկտեղ միաբանությամբ խորեցին, դաշին կնքեցին քո դեմ։ Եդոմացիների բանակներն ու իսմայելացիները, Մովաբն ու հագարացիները, Գեբաղը, Ամովնը, Ամաղեկը և բոլոր այլ ազգիները Ծուրի բնակիչներով հանդերձ, նաև Ասուրն էր եկել նրանց հետ, սրանք բոլորը զորավիգ էին Ղովտի որդիներին։ Սրանց Մադյամի ու Սիսարի նման արա, Հաբինի նման Կիսոնի ձորերին մեջ, կոտորվեցին նրանք Դովրի ակունքներում և եղան երկրի աղբի պես։ Նրանց իշխաններին արա Որեբի, Էբի, Զեբեի, Սաղմանայի պես նրանց բոլոր իշխաններին, որոնք ասացին, ժառանգենք Աստծու սրբությունը մեզ համար։ Աստվածին, նրանց արա անիվի պես, ինչպես եղեք հողմի դիմաց, ինչպես հուր, որ անտառն է այրում, ինչպես բոց, որ լեռներն է կիզում, քո մրիկով այսպես պիտի հալածես նրանց, և քո բարկությամբ խրովեցնես նրանց։ Անարգանքով լցվու նրանց երեսները, որ քո անունը ցանկան Տեր, թող ամաչեն ու խրովեն հավիտյանս հավիտենից, և կորչեն ամոթահար, թող իմանան, որ Տեր է քո անունը, և դու ես միակ բարձրյալը ողջ երկրի վրա։ Սաղմոս 83, Դպրապետին նվագարանով Սաղմոս կորխի որդիների։ Որքան սիրելի են քո հարկերը, զորությունների Տեր, հոգիս ցանկանում և փափագում է քո գավիթները, սիրտս ու մարմինս ցնցում են կենթանի Աստծու առջև, քանզի ճնճղուկն իր բույնը գտավ, տատրակը իր բույնը, որտեղ իր ձագերը պիտի դնի, քո սեղանը Տեր զորությունների, թագավորին և Աստվածին, երանի բոլորին, որ բնակվում են տիրոջ տանը, նրանք պիտի օրհնեն քեզ հավիտյանս հավիտենից, երանի մարդուն, որի օգնությունը քեզանից է, և միտք դրեց ելնել տրտմտության հովտից դեպի այն վայրը, որտեղ ուխտեց, օրենսդիրը օրհնություն պիտի ստանա, զորությունի զորություն պիտի ընթանա, և հրեշտակների Աստվածը պիտի երևա Սիոնում,
Տեր, աստվածորությունների լսիր աղոթքներս, ականջ արա, Հակոբի աստված։ Հաճելի ես դու մեզ, տես, աստված, և նայիր քո օծյալի երեսին, որովհետև մեկ օրը քո գավիտների մեջ ինձ համար ավելի լավ է, քան հազարները։ Ես նախընտրեցի Աստծու տան շեմին մնալ, քան մեղավորների հարկերում բնակվել։ Տերը, մեր Աստված, ողորմություն և ճշմարտություն է սիրում, նա շնորհք և փառք պիտի տա, Տերն իր ողորմությունը չի պակասեցնի նրանցից, ովքեր անբդությամբ են ընթանում։ Տեր Աստված զորությունների, երանի մարդուն, որ վստահում է քեզ։ Սաղմոս 84 Դպրապետին, Սաղմոս Գորխի որդիների Սիրեցիր, Տեր, քո երկիրը, և վերադարձիր Հակոբի գերությունը, ներեցիր ժողովրդիդ ամիրաբությունը, ծածկեցիր նրանց բոլոր մեղքերը, լրացրիր քո ամբողջ բարկությունը, հրաժարվեցիր քո սաստիկ բարկությունից, դարձիր մեզ, Աստված, փրկիչ մեր, և բարկությունդ հեռացրու մեզանից, մի բարկացիր մեզ վրա հավիտյան, և բարկությունդ մի տարածիր սերնդեսերունդ, Աստված, մեզ դառնալով, դու պիտի ապրեցնես մեզ, քո ժողովուրդը քեզանով պիտի ուրախանա, Տեր, քո ողորմությունը ցույց տուր մեզ, և տուր մեզ քո փրկությունը։ Լսեցինք, թե ինչ պիտի խոսի Տերը, Աստված, խաղաղություն պիտի խոսի իր ժողովրդին, իր սրբերին և նրանց, ովքեր նրան են դարձել սրտերով։ Մոտ է նրա փրկությունը իրենից երկյուղացներին, նրա փառքը պիտի բնակվի մեր երկրում, ողորմությունն ու ճշմարտությունը պիտի հանդիպեն, արդարությունն ու խաղաղությունը պիտի համբուրվեն, ճշմարտությունը երկրից բուսեց, արդարությունը երկնքից երևաց, Տերը քաղցություն պիտի տա, և մեր երկիրը իր պտուղը, արդարությունը պիտի ընթանա նրա առջևից, ճանապարհ տալով նրա քայլերին։ Սաղմոս 85 Աղոթք Դավթի Տեր, խոնարհիր ականջդ և լսիր ինձ, որովհետև աղքատ և անտուն եմ ես։ Սուրբ այր հոգիս, Տեր, հրկիր, Աստված, քո ծառային, որ քեզ ուսաց։ Ողորմիր ինձ, Տեր, որովհետև ամեն օր քեզ աղաղակեցի, ուրախացրու ծառայիդ հոգին, որովհետև Տեր, հոգիս քեզ բարձրացրի։ Քանզի դու, Տեր, քաղցր և ուղիղ ես, բազումողորմ նրանց հանդեպ, ովքեր աղոթում են քեզ, ընկնդրիր աղոթքներս, Տեր, և նայիր խնդրանքներիս ձայնին, նեղությանս օրը քեզ աղոթեցի և դու լսեցիր ինձ։ Աստվածների մեջ ոչ ոք նման չէ քեզ, Տեր, և ոչինչ չկա քո գործերի պես։ Բոլոր ազգերը, որոնց ստեղծեցիր, պիտի գան և երկրպագեն քո առաջ, և քո անունը հավիտյան փառավորեն։ Մեծ ես դու, Տեր, և սքանչելիքներ ես գործում, և միայն դու ես Աստված։ Ինձ առաջնորդիր քո ճանապարհով, որ գնամ քո ճշմարտությամբ, և սիրտս ուրախ թող լինի, ակնածելով քո անունից։ Գոյություն պիտի մատուցեմ քեզ, Տեր, Աստված իմ, իմ համակ սրտով, և պիտի փառավորեմ հավիտյան քո անունը։ Մեծ եղավ քո ողորմությունն ինձ վրա, փրկեցիր հոգիս դժողքի խորքից, անորենները հարձակվեցին վրաս, Աստված, հզորների ամբոխներ իմ անձը փնտրեցին, և քեզ Աստված չհամարեցին իրենց առջև, բայց դու, Տեր, Աստված իմ, գթած և ողորմած ես, համբերատար բազումողորմ և ճշմարիտ, նայիր և ողորմիր ինձ, զորություն տուր քո ծառային, պահպանիր քո աղախնի որդուն, և բարության նշան ցույց տուր ինձ, ինձ ատողները պիտի տեսնեն և ամաչեն, որովհետև դու, Տեր, օգնեցիր ինձ և մխիթարեցիր։ Սաղմոս 86 Սաղմոս Գորխի որդիների օրհներգ Նրա հիմքերը սուրբ լեռան վրա են, Տերը Սիոնի դռներն ավելի է սիրում, քան Հակոբի բոլոր վրանները։
Քո մասին խոսեց փառավորյալը, քաղաքդ Աստծու. Հիշեցի Ռահաբն ու Բաբելոնը, որ ճանաչում են ինձ. Ահա եւ այլազգիներն ու ծուրը, եւ հնդիկ ժողովուրդները, սրանք ծնվեցին այնտեղ. Մայր Սիոն, ասաց Մարթը. Եվ Մարթը ծնվեց նրա մեջ, եւ նրա հիմքերը բարձյալ ինքը գցեց. Տերը գրքերով պիտի պատմի այն ժողովուրդների եւ իշխանների մասին, որոնք այնտեղ ծնվեցին. Քեզանով որքան պիտի ուրախանան բոլոր նրանք, որոնց բնակությունը քեզանից է. Սաղմոս 87. Դպրապետին, ողպագին, Գորխի որդիներից Եման Իսրայելացու Սաղմոս իմաստության. Տեր, իմ փրկության Աստված, գիշեր ցերեկ քեզ աղոթեցի, թող աղոթքներս քեզ հասնեն, և թող խոնարհվի ականջդ իմ խնդրանքներին, որովհետև հոգիս լցվեց չարչարանքով, և կյանքս մոտեցավ գերեզմանին, ինձ մահացածի տեղ ես տնում, նման եմ ուժասպար մարդու թողնված մեռելների մեջ, ինչպես գերեզման իջնողները, որոնց այլևս չես հիշում, և նրանք մերժված են քո ձեռքից. Ինձ խոր փոսի մեջ դրեցիր, խավարի մեջ և մահվան ստվերի մեջ, բարկությունը ծարացավ իմ մեջ, քո ողջ հորձանքները լցրեցիր ինձ վրա, իմ ծանոթներին ինձնից հեռացրիր, և նրանք ինձ իրենց թիրախը դարձրին, մատնված էի և դուրս չէի գալիս. Աչքերս տկարացան աղքատությունից, ամեն օր տիրոջն աղոթեցի և ձեռքերս դեպի քեզ պարզեցի. Միթե մեռելների համար սքանչելիքներ պիտի գործես, կամ բժիշկները հարություն պիտի տան նրանց, և նրանք գոհություն պիտի մատուցեն քեզ. Միթե որևէ մեկը գերեզմանում երբևէ պիտի պատմի քո ողորմությունը կամ քո ճշմարտությունը կորստյան մեջ. Միթե քո սքանչելիքները պիտի ճանաչվեն խավարի մեջ կամ քո արդարությունը մոռացված երկրում. Ես քեզ աղակեցի, Տեր, առավոտյան աղոթքս քեզ կհասնի. Ինչու ես, Տեր, մերժում հոգիս, կամ հետ դարձնում երեսդ ինձանից? Մանկությունից ի վեր անտուն եմ և աշխատավոր, բարձրությունից ընկա և ապշեցի. Բարկությունդ ծանրացավ իմ մեջ, արհավիրքներդ խրովեցրին ինձ. Ջրի պես պաշարեցին ինձ, միասին պաշարեցին ամբողջ օրը. Իմ թշվառության պատճառով իմ բարեկամներին և ծանոթներին հեռացրիր ինձանից. Սաղմոս 88. Եման Իսրայելացու իմաստության. Տեր, քո ողորմությունները պիտի օրնեմ հավիտյան, սերնդե սերունդ իմ բերանով, պիտի պատմեմ քո ճշմարտությունը, ասացիր, իմ ողորմությունը պիտի հաստատվի հավիտյան, քո ճշմարտությունը պատրաստ պիտի լինի երկնքի մեջ. Ուղտ կնքեցի ընտրյալներիս հետ, երթվեցի դավթին իմ ծառային, քո զավակը պիտի հաստատեմ հավիտյան, և քո աթոռը պիտի շինեմ սերնդե սերունդ. Երկինքը պիտի խոստովանի քո հրաշագործությունը, Տեր, և քո ճշմարտությունը սրբերի ժողովում. Ո՞վ է քեզ հավասար ամպերի մեջ, կամ Աստծու որդիների մեջ, ո՞վ է նման տիրոջը. Փառավորված է Աստված իր սրբերի խորհրդում, և մեծ և ահավոր է իր շուրջը եղողների վրա. Տեր, Աստված զորությունների, ո՞վ է քեզ նման, հզոր ես դու, Տեր, և ճշմարտությունը շուրջդ է. Դու տիրում ես ծովի զորություններին, և նրա ալիքների խրողությունը դու ես հանդարտեցնում. Վիրավորների նման խոնարեցրիր ամբարտավաններին, քո բազկի զորությամբ ցրեցիր քո թշնամիներին. Երկինքը քոնն է, և քոնն է երկիրը. Աշխարհն ամբողջությամբ դու հաստատեցիր, դու ստեղծեցիր հյուսիսն ու հարավը. Թաբորն ու Հերմոնը պիտի ցնցան քո անվամբ. Քոնն է բազուկը, և քոնն է զորությունը. Քո աչը թող զորանա, և քո ձեռքը բարձր թող լինի. Քո աթոռը հաստատված է արդարության և իրավունքի վրա. Ողորմությունն ու ճշմարտությունը քո երեսի առջևից պիտի ընթանան,
Երանի այն ժողովրդին, որ գիտի քո օրնությունները, Տեր, քո երեսի լույսով պիտի ընթանա, քո անվան պիտի ցնցա ամբողջ օրը, և քո արդարության բարձր պիտի լինի։ Դու ես պարծանքը մեր զորության, և քո կամքով մեր եղջյուրը բարձր պիտի լինի։ Տիրոջից է Իսրայելի սրբի մեր թագավորի օգնությունը։ Այն ժամանակ տեսիլքով խոսեցիր որդիներիդ հետ և ասացիր. «Օգնություն ցույց կտամ հզորին և կբարձրացնեմ ժողովրդիս ընտրյալին։ Ես գտա իմ ծառա Դավթին, իմ սուրբ յուղով օծեցի նրան, ձեռքս կընդունի նրան, իսկ բազուկս կզորացնի նրան. Թշնամին չի վնասի նրան, և անօրենության որդին նրան չի չարչարի. Նրա թշնամիներին կհարվածեմ նրա առջև, և նրա ատելիներին պարտության կմատնեմ. Իմ ճշմարտությունն ու ողորմությունը նրա հետ են, և նրա եղջյուրը իմ անվան բարձր կլինի. Նրա ձեռքը ծովին կդնեմ, նրա աչը գետերի վրա. Նա կկանչի ինձ, իմ հայրն ես դու, Աստված, իմ փրկության ցանկացողը. Ես նրան առաջնեք կդարձնեմ և բարձր երկրի բոլոր թագավորներից ավելի. Նրան կպահեմ հավիտյան իմ ողորմությունը և ուխտս հավատարիմ նրա հետ. Նրա զավակին կհաստատեմ հավիտյանս հավիտենից և նրա աթոռը երկնքի օրերի պես. Եթե նրա որդիները թողնեն իմ օրենքները և չկամենան շարժվել իմ իրավունքով, եթե անարգեն իմ արդարությունը և չպահեն իմ պատվիրանները, գավազանով կհարվածեմ նրանց անօրենություններին և տանջանքներով նրանց անիրավություններին, բայց իմ ողորմությունը չեմ զրկի նրանցից և ճշմարտությանս չեմ դավաճանի. Ոչ էլ իմ ուխտը կանարգեմ և ինչ որ ելնի իմ շուրթերից չեմ արհամարի. Մեկն միշտ երթվեցի իմ սրբությամբ, որ չեմ խափի Դավթին, նրա զավակը հավիտյան կմնա, և նրա աթոռը, ինչպես արեգակ, իմ առջև է, ինչպես լուսին, որ հաստատված է որպես հավատարիմ վկա երկնքում. Իսկ արդ դու մերժեցիր և անարգեցիր, ու գետին տապալեցիր քո օձյալին, հրաժարվեցիր քո ծառայի ուխտից, և երկրի վրա պղծեցիր նրա սրբությունը. Քանդեցիր նրա բոլոր պարիսպները և նրա ամրոցները սարսափի մեջ դրեցիր։ Ճանապարհի անցորդները կողոպտեցին նրան և նա իր հարևանների նախատինքը դարձավ։ Նրա նեղիչների աճը բարձրացրիր և ուրախացրիր նրա բոլոր թշնամիներին։ Օգնությունը հերացրիր նրա սրից և պատերազմի մեջ նրան զորավիկ չեղար։ Անարգեցիր նրա սրբությունը և նրա աթոռը տապալեցիր գետնին, նրա կյանքի օրերը նվազեցրիր և նրանց ամոթով ծածկեցիր։ Երեսդ մինչև երբ պիտի շրջես ընդմիշտ, բարկությունը թրի պես պիտի բորբոքվի, իսկ արդ հիշիր և տես, ով է իմ էությունը։ Միթե իզուր ստեղծեցիր մարդկանց բոլոր որդիներին, ով է այն մարդը, որ պիտի ապրի ու մահ չտեսնի, կամ իր հոգին պիտի փրկի մահվան ձեռքից։ Ո՞ր են քո նախկին ողորմությունները, Տեր, որոնք խոստացար Դավթին քո ճշմարտությամբ։ Հիշիր ծառայիդ նախատինքները, որ ստացած ծոցից մեջ բազում ազգերից, որոնք նախատեցին քո թշնամիները, Տեր, նախատեցին քո օծյալին։ Օրնյալ է Տերը, հավիտյանս հավիտենից, եղիցի, եղիցի։ Սաղմոս 89 Աստծո մարդու Մովսեսի աղոթքը։ Տեր, մեր ապավենը եղար սերնդե սերունդ, երբ դեռ լեռները չէին հաստատվել, երբ դեռ երկիրն ու ողջ տիեզերքը չէին ստեղծվել, հավիտենից մինչև հավիտյան դու ես։ Մարդուն մի վերադարձրու տառապանքի և ասացիր, ինձ մոտ դարձեք մարդկանց որդիներ։ Հազար տարին տիրոջ աչքին նման է երեկվա օրվան, որ անցավ գիշերվա պահի պես, և նրանց տարիները ունայն պիտի լինեն, առավոտյան խոտի պես պիտի բուսնեն, առավոտյան խոտի պես պիտի ծաղկեն և զվարճանան, երոկոյան պիտի թարամեն, չորանան և ընկնեն։
Մենք նվաղեցինք քո բարկությունից եւ քո զայրույթից խրովեցինք։ Մեր մեղքերը քո առջև դրեցիր եւ մեր կյանքը քո դեմքի լույսի տակ։ Մեր բոլոր օրերը նվաղեցին եւ քո բարկությունից խրովեցինք։ Մեր տարիների ժամանակը նմանվեց սարդի ոստայնի, եւ մեր տարիների օրերի թիվը նրանց մեջ 70 տարի, առավելագույնը 80 տարի։ Նրանից ավելին ցավ ու հեծություն, մեզ վրա հեծություն իջավ, եւ մենք խրատվեցինք, իսկ ով գիտի քո բարկության զորությունը, կամ քո ահից ով կչափի քո զայրույթը։ Այսպես ցույց տուր ինձ քո աչը եւ սրտով խոնարհներին իմաստությունդ։ Դարձիր, Տեր, մինչև երբ, մխիթարիր քո ծառաներին, արաբոցյան լիացանք քո ողորմությամբ, ցնծացինք եւ ուրախացանք մեր կյանքի բոլոր օրերին։ Ուրախ եղանք այն օրերի փոխարեն, երբ խեղճացրին մեզ եւ այն տարիների, երբ չարչարանքներ տեսանք։ Տեր, նայիր քո ծառաներին ու քո ձեռքերի գործերին, եւ առաջնորդիր նրանց որդիներին։ Տիրոջ Աստծո լույսը թող լինի մեզ վրա։ Տեր, ուղղիր մեր ձեռքերի գործերը, մեր ձեռքերի գործերը հաջողեցնում մեզ։ Սաղմոս 90 Գովաբանական օրներք Դավթի։ Ով ապրում է բարձրալի օգնությամբ, երկնքում կհանգչի Աստծու հովանու տակ։ Տիրոջը կասի. Ինձ ընդունողն ես, իմ ապավեն Աստված, եւ ես նրան կհուսամ։ Նա ինձ կփրկի որսացողի որոգայթից եւ խրովեցուցիչ խոսքերից։ Քեզ կընդունի իր ուսերի տակ եւ կապաստանես նրա թևերի հովանու տակ։ Նրա ճշմարտությունը որպես զենք կպատի քո շուրջը։ Դու չես վախենա գիշերվա երկյուղից եւ ոչ էլ ցերեկվա թրջող նետից, խավարում շրջող իրից եւ դևի կեսօրվա գայթակղությունից։ Քո կողքին հազարներ կընկնեն եւ բյուրավորներ քո աչում, սակայն քեզ ոչինչ չի մերձենա։ Բայց դու միայն քո աչքերով կնայես եւ մեղավորների հատուցումը կտեսնես, որովհետեւ Տեր, դու իմ հույսն ես։ Բարսյալին քեզ ապավեն դարձրիր, չարիքները քեզ չեն հասնի եւ տանջանքները չեն մերձենա քո հարկերին։ Նրա հրեշտակներին պատվիրված է քո մասին, որ քեզ պահպանեն քո բոլոր ճանապարհներին։ Իրենց բազուկների վրա պիտի վերցնեն քեզ եւ երբեք ոտքդ քարին չխփես։ Դու կքայլես իժերի եւ քարբերի վրայով, ոտքով կկոխես արյուցին ու վիշապին։ Քանզի ինձ հուսած եւ ես կփրկեմ նրան, հովանի կդառնամ նրան, որովհետեւ անունս ճանաչեց։ Ինձ կաղոթի եւ ես կլսեմ նրան ու նրա հետ կլինեմ նեղության պահին։ Կփրկեմ եւ կփառավորեմ նրան, բազում օրերով կլիացնեմ նրան եւ ցույց կտամ նրան իմ փրկությունը։ Սաղմոս 91 Սաղմոս օրներք շաբաթօրվա։ Բարի է խոստովանել Տիրոջը, Սաղմոս երգել քո անվանը։ Բարձյալ առավոտյան պատմել քո ողորմությունը եւ գիշերը քո ճշմարտությունը տասնալար քնարով, օրնության ձայնով գովաբանել, ուրախացրիր ինձ, Տեր, քո արարածներով, եւ պիտի ցնծամ քո ձեռքերի գործերով, որ չափ մեծ են քո գործերը, Տեր, եւ չափազանց խոր են քո խորհուրդները, անզգամ մարդը չի ճանաչի այս եւ անմիտը չի ըմբռնի։ Մեղավորները խոտի պես բուսնելով եւ անօրենություն գործողները ծաղկելով, կկործանվեն հավիտյանս հավիտենից, եւ դու բարձյալ ես հավիտյանս, Տեր։ Եվ ահա քո թշնամիները, Տեր, եւ ահա քո թշնամիները կկորչեն, կցրվեն բոլորը, ովքեր անօրենություն են գործում։ Ընկեղջյուրի պես բարձր կլինի իմ եղջյուրը, իսկ ծերությունս առած ձեթի պես։ Աչքս տեսավ իմ թշնամիներին, որոնք չարությամբ ելել են իմ դեմ, ականջս կլսի նրանց,
Արդարներն արմավենու պես կծաղկեն, Լիբանանի մայրիների պես բազում կլինեն, տնկված կլինեն տիրոջ տան մեջ, մեր Աստծո գավիթներում կծաղկեն, նաև շատ կլինեն ծերության մեջ, թարմ և փափուկ, որպեսզի ավետեն ուզը Տերը իմ Աստված, և նրա մեջ անիրավություն չկա. Սաղմոս 92, շաբաթօրվա նախօրեին, երբ բնակեցրեց երկիրը գոհաբանական օրներ դավթի. Տերը թագավորեց վայելչություն հագավ, զորություն հագավ Տերը և գոտևորվեց. Աշխարը հաստատեց, որ չսասանվի, վաղուց է պատրաստ քո աթոռը և հավերժ ես դու. Գետերը բարձրացան Տեր, և գետերը բարձրացրին իրենց ձայները, գետերը պիտի հորդեն իրենց հոսքերում. Ծովի ալիքները սքանչելի եղան բազում ջերերի ձայնից. Սքանչելի ես դու բարձունքներում Տեր, մենք հույժ հավատացինք քո վկայություններին, քո տանը սրբությունն է վայելում երկար օրեր։ Սաղմոս 93, Դավթի Սաղմոս 47 օրվա։ Աստված վրեժխնդիր, Տեր Աստված վրեժխնդիր, հայտնվեցիր, բարձր եղիր, որ դատես երկիրը, հատուցում տուր ամբարտավաններին, մինչև երբ մեղավորները Տեր, մինչև երբ մեղավորները պիտի պարծենան, մեծաբարբար անիրավություն խոսեն, բոլորը խոսեն, ովքեր անօրենություն են գործում, քո ժողովրդին Տեր խոնարհ դարձրին, և չարչարեցին քո ժառանգությունը, բանդուխտին և այրուն սպանեցին, որբերին կոտորեցին, և ասացին Տերն այս չի տեսնում, Հակոբի Աստվածն ուշ չի դարձնում։ Սթափվենք ժողովրդի անզգամներ և անմիտներ, մինչև երբ պիտի չհասկանանք, միթե ականջ ստեղծողն ինքը չի լսի, կամ աչք ստեղծողը ինքը չի տեսնի, ազգերին խրատողն ու մարդուն գիտություն ուսուցանողը միթե չի հանդիմանի, Տերը գիտի, որ ունայն են մարդկանց խորհուրդները։ Երանի այն մարդուն, որին խրատում ես դու, Տեր, և քո օրենքները նրան ես սովորեցնում, հանդարտեցնում ես նրան չարության օրերին, մինչև հոր փորվի մեղավորի համար։ Տերն իր ժողովրդին չի մերժի և չի անտեսի իր ժառանգությունը, մինչև որ իրավունքներն արդար դառնան և բոլոր սրտով ուղեղներն ընդունեն այն։ Ով պիտի ելնի ինձ հետ ընդեմ չարերի, կամ ով պիտի միանա ընդեմ նրանց, ովքեր անօրենություն են գործում, եթե Տերը ինձ չօգներ։ Մի փոքր ևս և հոգիս կբնակվեր գերեզմանում, երբ ասում էի, ահա, ոտքերս սասանվեցին, քո ողորմությունը Տեր օգնում էր ինձ, իմ սրտի բազում ցավերի մեջ քո մխիթարությունը ուրախացնում էր հոգիս։ Թող քեզ չհավասարվի անօրենության աթոռը, որ վնաս է պատճառում ընդդեմ հրամանի, որսացին արդարի հոգին և անմեղ արյունն էին դատապարտում, Տերն իմ ապավենը եղավ, Աստված իմ հույսի օգնականը։ Տերը պիտի հատուցի նրանց ըստ իրենց անօրենության, Տերը մեր Աստվածը պիտի կործանի նրանց ըստ իրենց չարության։ Սաղմոս 94, գոհաբանական Սաղմոս Դավթի։ Եկեք ցնցանք տիրոջ առջև, աղաղակենք մեր փրկիչ Աստծուն, փութանք նրա առջև խոստովանությամբ, սաղմոսներով աղաղակենք նրան։ Տերը մեծ Աստված է, մեծ թագավոր ողջ երկրում, նրա ձեռքում են երկրի բոլոր եզրերը, նրան են լեռների բարձունքները, նրան են ծովը, նա արարեց այն, և ցամաքը նրա ձեռքերն ստեղծեցին։ Եկեք երկրպագինք նրան, խոնարվենք և արտասվենք մեր արարիչ տիրոջ առջև,
Նա ինքն է մեր Աստվածը, մենք նրա ձեռքի ժողովուրդը և նրա արոտի հոտը։ Այսօր, երբ նրա ձայնը լսեք, ձեր սրտերը մի խստացրեք դառնությամբ, ինչպես փորձության օրն անապատում, ուր ձեր հայրերը փորձեցին ինձ, քննեցին ինձ և տեսան իմ գործերը։ 40 տարի ճանացի այդ ազգի համար և ասացի միշտ մոլորված են սրտով ու ճանապարհներս չճանաչեցին, ուստի երդվեցի բարկությանս մեջ, որ իմ հանգստի մեջ նրանք չեն մտնի։ Սաղմոս 95, Սաղմոս Դավթի այն ժամանակ, երբ տաճարը շինվեց։ Նոր օրնություն երգենք Տիրոջը, օրնեցեք Տիրոջը երկիր համայն, օրնեցեք Տիրոջը և օրնեցեք նրա անունը, որս տորե ավետարանենք նրա փրկությունը, հեթանոսներին պատմեք նրա փառքը և բոլոր ժողովուրդներին նրա սքանչելիքները։ Մեծ է Տերը և հույժ օրնյալ, ահարկու է նա բոլոր կուրքերի վրա։ Հեթանոսների բոլոր կուրքերը դևեր են և Տերը ստեղծեց երկինքը։ Խոստովանությունն ու վայելչությունը նրա առջև են, սրբությունն ու մեծ վայելչությունը նրա սրբարանում։ Մատուցեք Տիրոջը ազգատող մեր, մատուցեք Տիրոջը փառք ու պատիվ, մատուցեք Տիրոջը փառքն իր անվան։ Առեք ընծաներ և նրա սրահները մտեք, երկրպագեք Տիրոջը նրա սրբության գավիթներում, ամբողջ երկիրը պիտի խռովի նրա երեսից։ Հեթանոսների մեջ ասացեք, Տերը թագավորեց, հաստատեց աշխարը, որ չսասանվի և իր ժողովրդին կդատի ուղղությամբ։ Թող երկինքն ուրախանա և երկիրը ցնծա, թող զվարճանացովն իր լիությամբ, թող ցնծան դաշտերը և ամեն ինչ, որ կա նրանցում։ Այնժամ թող ցնծան անտառի բոլոր ծառերը, Տիրոջ առջև, որ գալիս է դատելու երկիրը։ Տիեզերքն արդարության պիտի դատի և բոլոր ժողովուրդներին իր ճշմարտությամբ։ Սաղմոս 96, Սաղմոս Դավթի այն ժամանակ, երբ երկիրը հանդարտվեց։ Տերը թագավորեց, երկիրը թող ցնծա, թող ուրախ լինեն բազում կղզիները, նրա շուրջն ամպ և մեկ է, նրա աթոռը հիմնված է իրավունքի և արդարության վրա, նրա առջևից հուրկ ընթանա և կայրի իր շուրջը եղող թշնամիներին, նրա փայլատակումները երևացին տիեզերքին, երկիրը տեսավ և սասանվեց։ Մոմի պես կհալվեն լեռները Տիրոջ երեսից, ամբողջը երկիրը Տիրոջ երեսից։ Երկինքը կպատմի նրա արդարությունը, նրա փառքը տեսան բոլոր ժողովուրդները։ Թողամաչեն բոլոր նրանք, ովքեր կուրքերին են երկրպագում և ովքեր պարծենում են իրենց պատկերներով։ Նրա բոլոր հրեշտակները պիտի երկրպագեն իրեն։ Լսեց և ուրախ եղավ Սիոնը, և պիտի ցնցան Հուդայի դուստրերը քո իրավունքների համար Տեր, որովհետև դու ես բարձրյալը ողջ երկրի վրա, անչափ վեր եղար բոլոր կուրքերից, Տիրոջը սիրողներ, ատեք չարությունը, Տերը պահում է իր սրբերի հոգիները, մեղավորի ձեռքերից փրկում է նրանց, լույս ծագեց արդարների համար և ուրախություն սրտով ուղիղների համար։ Արդարներ, ուրախ եղեք Տիրոջով, գողություն մատուցեք հիշելով նրա սրբությունը։ Սաղմոս 97, Սաղմոս Դավթի, նոր օրնություն երգեք Տիրոջը, որովհետև սքանչելիքներ գործեց, հրկեց նրան իր աչը և իր սուրբ բազուկը, Տերը ցույց տվեց իր փրկությունը, իր արդարությունը հայտնեց ազգերի առջև, հիշեց Հակոբին իր ողորմությամբ, իր ճշմարտությամբ տունն Իսրայելի, և երկրի բոլոր ծագերը տեսան մեր Աստծո փրկությունը։
Աղաղակեք Տիրոջը ողջ երկիր, օրհնեցեք, ցնծացեք և սաղմոս երգեք, սաղմոս երգեք մեր Աստծուն օրհնությամբ, օրհնությամբ և սաղմոսի ձայնով, կռացո փողերի օրհնության ձայնով, օրհնությամբ, ցնծությամբ և եղջերափողի ձայնով աղաղակեք Տեր Թագավորի առջև, թող խռովվի ծովն իր լիությամբ, տիեզերքը և իր բոլոր բնակիչները, և գետերը թող ծափահարեն միասին, լեռները թող ցնցան Տիրոջ առջև, որ եկել է և հասել է Տերը երկիրը դատելու, պիտի դատի երկիրն արդարությամբ և իր ժողովուրդներին ուղղությամբ. Սաղմոս 98, Սաղմոս Դավթի. Տերը թագավորում է, ժողովուրդները դողում, նա նստում է քերովբեների վրա, երկիրը սասանվեց, Տերը մեծ է Սիոնի մեջ և բարձր է բոլոր ժողովուրդներից, գողություն մատուցենք քո մեծ անվանը, որովհետև ահավոր է և սուրբ, և թագավորի պատիվն իրավունք է սիրում, դու պատրաստեցիր ուղությունը, իրավունքն ու արդարությունը դու տվեցիր Հակոբին, փառաբանենք Տիրոջը մեր Աստծուն, երկրպագենք նրա ոտքի պատվանդանին, որովհետև սուրբ է, Մովսեսն ու Ահարոնը նրա քահանաները, Սամուելը նրանց հետ, որոնք աղոթում են նրա անվանը, աղոթում են Տիրոջը, նա լսում էր նրանց և անպիսյունով խոսում էր նրանց հետ, պահում էին նրա վկայությունը և հրամանները, որ տվեց նրանց, Տեր Աստված մեր, դու լսում էիր նրանց, Աստված դու քավիչ և վրեժխնդիր էիր լինում նրանց բոլոր գործերի համար, փառաբանենք Տիրոջը մեր Աստծուն, երկրպագենք նրա սուրբ լեռանը, որովհետև սուրբ է Տերը մեր Աստվածը. Սաղմոս 99, Սաղմոս Դավթի խոստովանության. Աղաղակեք Տիրոջը բոլոր երկրներ և ծառայեք Տիրոջ ուրախությամբ, նրա դիմաց ցնծությամբ մտեք, ճանաչեք, որ Տերը մեր Աստվածն է, նա ստեղծեց մեզ և ոչ թե մենք եղանք, մենք նրա ժողովուրդը և նրա արոտի ոչխարներն ենք, նրա դռներից մտեք խոստովանությամբ, նրա սրահները օրհնությամբ, խոստովանեք Տիրոջը և օրհնեք նրա անունը, հաղցրե Տերը հավիտյան է նրա ողորմությունը, նրա ճշմարտությունը սերնդե սերունդ. Սաղմոս 100, Սաղմոս Դավթի. Ես պիտի օրհնեմ քեզ Տեր, քո ողորմության և իրավունքի համար, Սաղմոս պիտի երգեմ և իմաստուն լինեմ ամբիս ճանապարհին մինչև գա ինձ մոտ, որովհետև իմ տան մեջ ես հանդացա սրտիս անբծությամբ, աչքերիս առջև որևէ անիրավ բան չդրեցի և ատեցի ուրախություն անողներին, թյուր սիրտ ունեցողն ինձ չմերձեցավ, անիրավն ինձ հեռացավ, բայց կարևորություն չտվեցի, նա որ ծածուկ խոսեց իր ընկերոջ մասին, նրան հայտնապես հալածեցի, նա որ անբարտավան էր աչքով և ագահ սրտով, նրա հետ հաց չկերա, աչքերս դեպի երկրի հավատացյալներն էին, որպեսզի նրանք ինձ հետ նստեն, ով գնում էր անվից ճանապարով, նա էր ինձ ծառայում, անբարտավանություն անողն իմ տան մեջ չէր բնակվում, անիրավություն խոսողն աչքերիս առջև հաջողություն չուներ, ամեն առավոտ սպանում էի երկրի բոլոր մեղավորներին, պիտի վերացնեմ Տիրոջ քաղաքից բոլոր նրանց, ովքեր անօրենություն են գործում,